Okay. Ե բարևներձ, աստղալ չաթը բացան, ինչպես եք։ Հազար, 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 հազար բարևներ։ Մերսի, որ միանում եք։ Երկար մտածեցի, որովհետև հարցազրույց այսօր հետաքրքիր ստացվեց շատ։ Բայց մանրամասները ես նրանք, ովքեր այստեղ եք, հետևում եք, շատ հետաքրքիր մանրամասներ կան, ոչ միայն բուն ընտրությունների պրոցեսի հետ կապված, այլ այն ինչ որ գեոքաղաքական պրոցեսում տեղի կունենա, հատկապես մերձավոր արևելքում։ Չգիտեմ ինչու այդքան Ուկրաինայի վրա են սևեռված գրեթե բոլորը, լինի դա ռուսական դաշտում, թե հայկական, չգիտեմ, այդ ինչ որ տես սովետական մենտալիտետի խնդիրա թե չէ, առանձին չեն այդ որևէ կոնֆլիկտ, որևէ այն ինչ որ տեղի ունենում, առանձնացված չէ եւ ոչ էլ առանձին խմբեր են։ Իհարկե դա գործուն է այն իմաստով, որ ինչպես որ ես շարունակ անդրադարձել եմ, անգամ մի քանի հոդվածներ ամբողջությամբ, երբ որ կարդում էի ժամանակին, ինչպես լայվի ժամանակ, այսինքն նկատի ունեմ ժամանակին կարդում էի, այնտեղ ներկայացվում էր, որ ուղեղային կենտրոնները իրենք զբաղված են շատ խորը ուսումնասիրություններ անելով, որպեսի կարողանան բացահայտել այնպիսի ճեղքեր, որ կարելի է ինչ-որ սեպ խրել, սեպ նկատի ունենալով Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն եւ Չինաստան, այս երեքի փոխ հարաբերություններում, իրենց նախաձեռնած ինտեգրացիոն գործընթացներում տարատեսակ շահարկումներ ձևակերպել ԱՄՆ-ի եւ կոլեկտիվ արևմուտքի կողմից, որպեսի այդ երեքից որևէ երկուսի միջև լինի սեպարացիա, մեկը մյուսից անջատեն, եւ ինչպես որ կարծեմ մեկ անգամ foreign policy ամսագրում էր գրված, որտեղ ուղղակի ասվում էր երեքից երկուսի միջև սեպ խրելու դեպքում ավտոմատ կփլվի նաև երրորդը, որովհետև կստեղծվի ամբողջապես ոչ ներդաշնակ համագործակցություն, այսինքն կսկսեն հետնադրնային փակ բանակցություններ այդ երեքից մեկի եւ արևմուտքի միջև, առանձնացված արևմուտքը կվարի մեկ այլ գործընկերոջ հետ, եւ արդեն այդ որակավորմամբ կոմունիկացիան հարմոնիայի ռելսերից դուրս կշպրտի այդ համագործակցությունը, որը միասին վերցրած այդ երեք պետությունները, կարելի ասել, նոր համակարգվող, նոր ծնվող, նոր ձևավորվող, բայց երկար տարիներ, երկար պատերազմներ շարունակ, հատկապես այդ երեք ազգերի թափած, շատ շատ թափած արյան դառը պատմական փորձի հիման վրա ստեղծվող մարմին է, այսինքն նորաթուղ չի, անգրագետ չի, անընդունակ չի, այլ ընդհակառակը, հենց իրենց այդ աճը բոլոր առումներով, իրենց քաղաքակրթական ինքնությանը նորից տեր կանգնելու, կարելի ասել, բնական այս կիզակետը, որտեղ նրանք հասել են, արհեստականորեն չեն դրանք հասել, այլ այսպես գիտակցված ցավերով եւ ամեն ինչով անցնելով, բնականաբար գիտակցված մոտեցում ավելի վտանգավոր է դառնում, սա է, որ այնպես է արել, որ արևմուտքը նախանշի այս երեքին որպես իր հակառակորդ, եւ այդ հակառակորդ նշանակելու հետևանքով ձևակերպի այնպիսի ռազմավարություն, որի կուլմինացիան պատերազմն է, եւ ես ուշադրությամբ լսում էի Պուտինի ելույթը Վալդայում, սա միմիայն իր հայտարարությունը չէ, այսօր շատ հետաքրքիր ելույթ եւ հայտարարություններ արել նաեւ Խամենեյը, շատ հետաքրքիր է Չինաստանի դիրքորոշումը, իրենք չեն դիտարկում քաղաքական առումով, ռազմավարական առումով, այսինքն այն արտաքին քաղաքականությունը, որը ԱՄՆ-ը կվարի ելնելով իր ռազմավարությունից, նրանք չեն ճանաչում, որ այս ընտրությունները իրենց արդյունքներով հանդերձ որևէ կերպ փոխելու են այդ ռազմավարությունը, որևէ կերպ այլ դրամաբանություն են բերելու հարաբերություններում, որովհետև թատրոնը թատրոն, շոուն շոու, ընտրություններ, հեռուստաէկրաններ, կարմիր, կապույտ, էշեր, փիղեր, երկեր պարեր լացող Կամալա, պարող ինչ-որ տենց Տրամփ, Տրամփի կնիկ, չգիտեմ, քայլող բձա, Բայդեն, որ ինչ-որ տենց գովում է վերջին վարկյանին Հարիսին եւ այլն, թատրոնը թատրոն,
իսկ ազգային անվտանգության տեսլականները, որոնց շուրջ կազմավորվում են բյուջեներ, եւ ոչ միայն ԱՄՆ-ը, այլ նաեւ ամբողջ ՆԱՏՕ եւ ուղղակի ստվերային խորքային պետության կարևորագույն դրսևորում այս ընտրություններում, ինչպես որ մյուս բոլոր ընտրություններում է եղել, հատկապես Քենեդու սպանությունից հետո, նաեւ պատճառով էլ այս երկրների ղեկավարները ասում են, որ իրենք չեն ակնկալում որևէ արմատական փոփոխություններ ռազմավարական մոտեցումներում արևմտքի կողմից։ Կարելի ասել, ուղղակի ջոկերը փոխել է հակուստները մի քիչ մեյքափի ձևը, նույնը շարունակվելու է։ Այսինքն սա նոր կազմավորվող այնպիսի օրգանիզմ է, որի ողն ուղեղը, սիրտը դա Իրանի Իսլամական Հանրապետություն, Ռուսաստանի Դաշնություն եւ Չինաստանն են։ Այդ իսկ պատճառով Պուտինը իր ճառում նաև կարևորեց մեկ ճանապարհ, մեկ գոտի կոնցեպցիան, հղում անելով չինական փիլիսոփայությանը, ոչ էքսպանսիոնիստական, այլ ընդհակառակը, փոխադարձ փոխմբռնման տարբեր մշակույթների, տարբեր ազգերի, տարբեր գաղափարախոսությունների, եւ այդ մեկ բնական եվրասիական մեկ ճանապարհի շուրջ ապրող բնիկների փոխմբռնման համակարգ։ Եվ այդ համակարգում է, որ արևմուտքը սեպ է ուզում խրել, շատ հետաքրքիր բանաձևումներով Պուտինը հանդես եկավ, ես ասա միայն Պուտինի անձին հղում չեմ անում, դա էլ Ռուսաստանի Դաշնության, Իրանի, Չինաստանի համապարփակ ռազմավարությունն է, սա այն վկայում նաև մյուս այդ երկու երկրների պաշտոնատար անձանց հայտարարությունները, որով իրենք գնահատում են այն, ինչով որ զբաղված է արևմուտքը, որ նա ոչ թե զբաղված է ստեղծարարությամբ, քաղաքականություն, առևտրային, մշակութային, գաղափարաբանական, ոչ թե վարում է ստեղծարարության ջիղով, դեպի ստեղծարարություն տանող, այսինքն մեկը մյուսի մշակույթը հասկանալու, այլ հետ պահելու, առաջ չի գնում, հետ է գնում, և իր բոլոր ներկայիս ռազմավարությունները այդ երկրների դեմ տանելիս, իրենք անընդհատ օգտագործում են զսպում բառը, զսպում ձևակերպումը, այսինքն դու ինչ-որ մեկին պարտադրաբար զսպաշապիկ ես հագցնում, պարտադրում ես այլ մտածելակերպ և այլն։ Սա այն գլոբալ ենթատեքստն է, որի շուրջ արևմուտքը իր սարդոստայնը հյուսել է, որի տրամաբանությամբ հյուսել է, ոչ առաջին անգամ սառը պատերազմն էլ դրանով պայմանավորված, երկրորդ համաշխարհայինն էլ, առաջին համաշխարհայինն էլ, դրա համար ես հրաժարվում եմ առհասարակ այս ցնծության ինչ-որ նոպաներին միանալ կամ ասել, օ, տեսակ, Տրամփը հաղթեց կամ վայ, Հարիսը ավելի, չգիտեմ, լավ կլիներ Հայաստանի համար, լավ կ, այսինքն, այն որ սիգարետ չէ, էլի մի հատ քաշես այս մեկի համար, մի քիչ այտենց Քյամլի համար, այն մեկը մի քիչ Մարլբորոյա, ու այտենց վիճեք սիգարետի համարի մասին։ Չկա որևէ տարբերություն։ Ես չեմ կրկնի այդ հիմնականը, որը հարցազրույցում այսօր հնչեցրել եմ, այլ եւ այս ամենը ներկայացրեցի, որպեսզի հասկանաք, որ մեկ կոնֆլիկտի, կոնֆլիկտ առ կոնֆլիկտ քննարկում կազմակերպելը, միայն Ուկրաինա խոսելը, միայն Մերձավոր Արևելք խոսելը եւ դրանք անջատ-անջատ պատկերացնել, եւ հետո միայն դրանք, եթե վերջանան, ավարտվեն դրանց շուրջ ինչ-ինչ բանակցություն, այն ժամանակ նոր Արցախով կամ Զանգեզուրով կզբաղվեն, ոչ, իրանք փոխկապակցված են, եւ եթե չլիներ Իրանի եւ Ռուսաստանի այս հետաքրքիր փողորձակցությունը, վաղուց իրենք մեզ ջնջել եւ տարել էին, եւ այն հայերը հատկապես, որ գրում են փրկվեց, ինչ որ ասենց Տրամփը Հայաստանը կփրկի, ինչ որ ասես դուք հիվանդ եք, էլի, ես չգիտեմ, որտեղ ուզում եք ապրելու ցեղեք, այն թավիշը, որ իր օրոք ա եղել, ու դուք մասնակցել եք դրան, այն պարակտվածությունը, որ հայ հասարակության մեջ տիրում է երկու դարից ավել, որի ուղակի ասենց պատանդ ծառա կերպարներ կան թե քաղաքական օղակներում, թե ցավոք սրտի հոգևոր օղակներում, հոգևորական դասի օղակներում, թե անվտանգության համակարգի օղակներում, իրոք հասկանում ես, թե ինչպես եղավ, որ 387 թվականին Հայաստան աշխարհը բաժանվեց երկու մասի, մեկը գնաց Պարսկաստանի տակ մի մասը, մյուսը Հռոմի տակ, ուտեղից սկսվեց այդ ապուշությունները, ու հիմա բոլորը իրենց վայ են տալիս, չգիտես ինչի, Թուրքիայի քֆրտում, ինչ որ տենց Ալիև է քֆրտում, բայց Տրամփ է պաշտում, այն դեպքում, որ Տրամփը այդ անասուններին ուղղակի տենց պահել է, ու Տրամփը չէ մենակ, իր հետևում կանգնած այդ էլիտան ամերիկյան այսպես կոչված, որը մեր նախորդ ցեղասպանության համահեղինակ է, այս դարում մեր հալածումների համահեղինակ է,
Եթե դուք չեք ուզում բուն հասցեա տիրոջը ինչ որ փոխանցել ձեր էմոցիաները եւ այլն, ու ձեզ թվում է, որ ընդհանրացված ինչ որ ռուս քրֆելով, ինչ որ ընդհանրացված կերպար, լեսուր մեկը գրել է տենց Լավրովը Արցախը տվեց, նո, Արցախը քոնն էր։ Այդ պահից, որ դու ասում ես ինչ ուզում ես արա Արցախի հետ, դե ով ուզում ես ինչ ուզում ես կանի, ոդ մենակ Լավրովը չի արել։ Այդ տրամաբանությունը, որ տենց ինչ որ դու տես նստած էիր ու ինչ որ մեկը եկավ քեզնից ինչ որ բան վերցրեց, սունկը տտտած գլխին, չէ՞, դու չես տվես սունկը այդ գլխի։ Հիմա նորից նույն գրպանը հատը նորից մտել է հայկական ավտոբուս։ Հիմար հեքիաթներով ու մերձավոր արևելքի մասին է, որ պետք է հայ հասարակությունը խոսի եւ ոչ թե Ուկրաինայի, այս տխմարի վերընտրության թեմայով, որովհետեւ ռազմավարությունը չի փոխվել, այսինքն նրանք, ովքեր իրենց ստավկաները, բիզնես ստավկաները հատկապես ապագային տիրանալու կապել են այս տխմար կենթանու հետ, սա իրենց համար խաղի շարունակությունն է, մի քիչ մոդիֆիկացիայով։ Տերերը խաղի եւ թատերաբեմի սեփականատերերը չեն փոխվել։ Եվ ծոցիցը ծնվել, թե Ալիևյան կլանը, Էրդողանի կլանը, ու մեզ դիտարկում են որպես մեծ մերձավոր արևելքի մաս։ Մեր հետ ինչ որ կատարվում է, որովհետև մերձավոր արևելքը ամբողջապես պետք է լինի այդ ուժերի տիրապետության ներքո, որպեսի իր բոլոր ռեսուրսներով ծառայի գալիք ավելի massայական մեծ պատերազմի, որը պետք է կլանի կենտրոնական Ասիան, այնտեղից սարքի պանթուրանական մեծ բանակ, ուղի այդ բանակի փողը ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, ընդդեմ Չինաստանի։ Այդպիսինը այդ հրեշի ախորժակը, անկախ նրանից ով է այս պահին իր ամենասիրած գործը կատարը։ Կանտորան չի փոխվել, կանտորան, նո, այդ կորպորացիան չի քանդվել։ Մաֆիայի շեֆերը չեն վերացել, բոլորը նույն տեղում կանգնած են, կամ խոսել, որ հանրապետականները վերջապես հետ կանգնեցին այդ գունավոր գաղափարախոսություններից, խոսքը գնում է LGBTQ+ գաղափարը չեմ ուզում ասեմ, ինչ է, այդ ամեն ինչը քարոզելու, ինչ որ տարօրինակ մարդկային այսպես արժեքների դեգրադացման քարոզելու հենքից ամերիկան գնալու է իբր տենց տրադիցիոն քրիստոնյա, ինչ քրիստոնյա, այդ ախանդավորական զոմբիացված, որտեղ պետք է Իսրայելը իշխի Եգիպտոսից մինչև Տիգրիս, սիրիացիներ, լիբանանցիներ, պաղեստինցիներ, բոլորը պետք է ոչնչանան եւ այլ եւ այլն, այլ որտեղից ենք մենք իմանում, ով անման բնաջնջման զբաղվում։ Անտիխրիստը, ով այդ ոսկու եւ հսկայական գումարների եւ ռեսուրսների հանդեպ սեփականատիրական մոլուցքների հեղինակը, նույն անտիխրիստը, ովքեր են իրան սпасարկում այն ուժերը, որ ձեր գլուխները նենց են ուտում, լինեք դուք մասոնական օթիակների մասնակիցներ, որ կուրորեն ձեզ վերևներից ասում են դուք ինչ գաղափարախոսություն պետք է տարածեք, ուզում ես հայ առաքելական եկեղեցու անդամեղի, ուզում ես դաշնակցության անդամեղի, ուզում ես այս մի կուսակցության անդամեղի, ուզում ես այս մի շեֆի տակ պարկի, ու տենց էս սաղիտ պարկացնում են հերթով։ Բայց ում ձեզնից հարցնես, կասեն ես քրիստոնյա եմ, գնացել Ամերիկա, միացել ես աղանդի, կամ Հայաստանում ես ապրում, միացել ես աղանդի, այդ ապուշ գաղափարախոսությունը վերցրել ես ու չես հասկանում, որ այ այն ինչ որ մարգարեություններում ասված է, որ արևելյան քրիստոնեության դեմ հատկապես պետք է ինքը իր պատերազմը կազմակերպի, բնաջնջվեն մեր ազգերը հավատքի բուն առանցքային սկզբունքների հետևից գնացող լինեն հրեաներ, թե հայեր, թե ռուսներ, այսինքն արևելյան քրիստոնեության հետևորդներ, թե հույներ, թե իրական սունիներ եւ շիաներ, առանց աղանդավորական տենց տակֆիրիստ ու ինչ-որ սալաֆիստ անասունություններով, որ այսինքն բոլոր լավ մարդկանց պետքա բոլոր վատ մարդիկ վերացնեն, Բաբելոն կոչվածը դա մեկ մոնետիզացված արտարժույթով գործող այսպես մի հասարակություն է, անուղեղ, անինքնություն, իր բազմազանությունը ամեն ինչի համար, այսպես իր ստամոքսի համար զոհաբերած, որ ստամոքսը ինձ հաշված են կերակրելու, ինչպես վայելը ստրուկներին, եթե կերակրեն, ու պահեն որոշակի քանակի տակ։ Ձեզնից ում հարցնենք, դուք այս թեորիաները կխոսակ, էլ չեք կարող ասեք, եթե զագվրը տենց բան չկա, որովհետև մեր աչքի առջև դա տեղի ունենում։
Ձեր աչքի առջև այսօր Լիբանանում եւ Պաղեստինում քանի ընտանիք, ամբողջ ընտանիքներ ձրել եւ մորթել են։ Մորթել են ԱՄՆ-ի տված գումարներով, ռազմաարդյունաբերական կոմպլեքսի հետևում կանգնած անասունների, որ նույն կերպարներն են, ովքեր ֆինանսավորում են ընտրությունները եւ վնդրական թեկնածուներին։ Եվ ասում են, որ սա ժողովրդավարություն է։ Եվ որ այդ ժողովրդավարությունը միակ ճիշտ մոդելն է, եւ կգան իրեն քեզ կքարոզեն, իսկ դու երբ ինքդ փորձես այդ ժողովրդավարության ճիշտ մոդելը քո երկրում աշխատեցնես, որը ենթադրում է, որ արտաքին ուժերի կողմից ֆինանսավորվող ավելի շատ մեծ գումարով, քան քո պետությունը եւ քո կազմակերպությունները ընդունակ են ինքնակազմակերպվելու, ուրեմն դա իմ ներքին գործերում միջամտելու, ինձ տիրանալու մեթոդ է, ես դա թույլ չեմ տա։ Երբ որ դու իրան ասում ես, քեզ թույլ չեմ տա, չես ասում դուրս արի, դու ասում ես, ես ուզում եմ դու ճիշտ աշխատես իմ հետ։ Բոլորը ես դրել եմ այդ կադրը Վրաստանում ընտրություններից հետո ցույցի ժամանակ Իռլանդացին, որը դեմ է, որպեսի Եվրոմիությունը մերպես երկրներում գա, եւ այս շեքիաթներ պատմի են դեպքում, երբ որ Եվրոմիությանը քշել են ուկրաինական ինչ-որ կոնֆլիկտի, ու Եվրոհասարակությունը տնտեսապես լրիվ հյուծվել է, որտեւ այդ է աղել նպատակը։ Եվրոմիությունը պետքա լուզեր դուս գա, ու ինքը տենց ֆիլմա, ֆիլմ գնեգարը, ասած Արսինե Խանջյանին, իտալացիներ են, մեծ ցուցանակ է, կոչի վրան գրած անգլերեն, ով Georgia is not Russia, Վրաստանը Ռուսաստան չէ։ Այդ մեր երկրում էլ չէ, ամերիկյան դեսպանատան աչոք հավաքած, գրանտավիկ, ամենը անկախության տոնին դեսպանատանը իրանց տենց գազոնի վրա սախյանք գոլֆ խաղացած յետիմների տեղ դրած աննասունի վաստակների կուտոկներ, չէ, որ Երևանում դաժե Երևանի մասշտաբով 5% չէ կազմում, բայց անց են ձեզ յուղում քիչ փողով բրիչում, որ հելում տենց էշիպես զրում եք, որ դա է դեմոկրատիա, որ դուք հուլիսի 4-ին այդու եք ինչ-որ տենց զղտկվում եք անասունություններ, եւ որ Արցախն է նոր դատարկել, ու մեկը ոչ մի ցուցանակ չունի, որտեղ դուք քած եք։ Պահել են այդ բաները, ու այդ եւ Իռլանդացին հարցնում է, ասում է գրերեք, էլի դուք անգլիացի եք, չի ասում ենք իտալիայից ենք, մենք մարդու իրավունքների պաշտպանության ՀԿ-ի ենք, եկել ենք այստեղ Վրաստանում ընտրություններին վրաց ժողովրդի ազատություն եւ ժողովրդավարությունը պաշտպանելու համար։ Մենք պատրաստվում ենք այս թեմայով թեմատիկ ցույցեր են կազմակերպելու Տորինում, Միլանոյում եւ Հռոմում։ Ես չհասկացա, հռոմեական կայսրությունը որոշել է հետ գա։ Իսկ իտալական ընտրություններում քանի հատ հայկական եւ վրացական ՀԿ-ներ եք տեսնում, ռուսական չասեմ։ Թե միակողմանի է, իրանք պրամը սենց Իտալիան հասել է մարդու իրավունքների գագաթնակետին այս կոմենկոմ, ու այնքան կա, իրը կոռումպացված մաֆիոզ Ամերիկայի տակ պարկած նացիստական անասունություններով հանդերձ, էսի հլա առանց անդրադառնալու կաթոլիցիզմի շեղված թեմաներին, որ ալամ աշխարհին կաթոլիկ են ուզում տենան, էսի հլա առանց դրան անդրադառնալու, որ իրանք եկել են ու մեր տերիտորիայում, մեր տարածքում իրանք ինչ-որ քարոզում են, իրանք չեկել են մեր իրավունքները պաշտպանեն։ Տղա ջան, ես քեզ ասել եմ, արի իրավունքս պաշտպանեն անասուն։ Ո՞ն փողով ես եկե պաշտպանես, նրա դուդուկն է, դու երկում ես։ Այ ոնց Ուկրաինայում պաշտպանեցին։ Վիկտորիա Նուլանդը եկավ Պեչենի հավաքել, բաժանեց, այդ Պեչենի կերածներից քանի հոգին ասախ, տղամարդկանց մասին է խոսքը։ Կամ երբ որ Վրաստանի վարչապետը ասում է, որ ԱՄՆ-ը իրեն ասել է, պատրաստվեք պատերազմի, գիտենք, որ այս պահի դրությամբ չեք հաղթի Ռուսաստանի Դաշնությանը, բայց գնացեք այդ պատերազմին, հետո պարտիզանական, այսպես մարտեր կմղեք, дальше виднее будет, թող Ռուսաստանը ներսից սկսի քայքայվել, թուլանալ, մենք էլ տենց այդ ժամանակ նոր կգանք ձեզ կօգնենք։ Որևէ անվտանգության երաշխիք տվել են, այսինքն այդ նշանակում է դու վրացիներին տանում ես մորթելու, բայց ասում ես, ես քո իրավունքի համար է։ Ու այդ ոչ մի իտալացի ու ոչ մի իռլանդացի, Գրետա Թունբերգը հաստատ չի գալու, եւ վրացիներ չի կրվել, որովհետեւ թե Գրետա Թունբերգը կրվող աղջիկ լիներ, ինքը վերջը զբաղված էր պաղեստինցիների իրավունքներով, մի երկրում, որը ՆԱՏՕ-ի անդամ է, որը ՆԱՏՕ-ի հետ անում է ամեն ինչ, որ Ամերիկան իրան ասում է, որովհետեւ ինքը վախում է, որ եթե հելավ իրա, չգիտեմ, այդ փոքրիկ ծովում լողալու, ընդտակից ասա մի հատ ռուսական սուզանավա դուս գալու, իրան կուլտա, ու ինքը իրա ֆոբիաները հաղթահարելու համար հոկեբանի մոտ գնալու փոխարեն Գրետա Թունբերգը մի հատ թքում է, ալամ արաբական աշխարհը ասում է, վա, այս աղջիկը մեր մասին է մտածում, թող գնանք, ոնց են սիրում զոմբիներ, դե ինչի սահմանում չես, ինչի Գրետա Թունբերգը գազայում չի, ով է գալու ձեր համար կռվի։ Քանի հատ հայկական
կամ վրացական ՀԿ գտնվում է Իտալիայում իրանց ընտրությունների ժամանակ, այն որ իրանք իրանց նացիստական խմբերը միգրանտների են ծեծում, ովքեր հայտնվել են Եվրոպայում իրանց պետության կերած բողկերի պատճառով, որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր, որովհետև ԱՄՆ-ը ասել է, կգնաք SSS երկրների մաման կլացացնայք։ Այս ամեն ինչը փոխկապակցված է Հայաստանի իրադարձությունների հետ, Արցախի եւ Զանգեզուրի հետ, մեծ մերձավոր արևելքը, ոչ թե ուկրաինյան մեթոդն ուկրաինական, բայց գնալով դառնում է մերձավոր արևելյան։ Մերձավոր արևելքում կարելի է ուղակի Տիտիլոն Տոնայանոց մեծ ռումբեր գցել ու այնպես ոչնչացնել մարդկանց ի տարբերություն անցյալ տարի, որ չկարանաս նույնիսկ հաշվես, չկարողանաս ուղարկավորություն կազմակերպես, չէ՞ լեղել, մարդկանց սպանում են, ոչնչացնում պատմական հուշարձաններ։ Հանուն ինչի՞, որտեվ ուլտրասիոնիստները որոշել են, որ իրենք պետք է կառուցեն Երուսաղեմում կրկին այն տաճարը, որտեղ պետք է նստի ինչ-որպես անտիխրիստ, իրանք դրա հավատացողներն են, Պոմպեոն էլ, Տրամպն էլ, հատկապես Տրամպի փեսեն էլ, այս անգամ ինքը նույնիսկ խոստացել է, որ իրա փեսեն ու աղջիկը չեն լինելու իր վարչակազմում, որտեղ անցած անգամ դա ցավոտ փորձ ա եղել։ Այս անգամ իրանք ներգրավում են Էնմի փեսուն, Էնմի փեսու հորը, իբրև թե ու ես ուզում եմ այդ խաղաղության պլան կոչվածի մանրամասները ձեզ ներկայացնել, որ դուք հասկանաք, որ թավիշի տարբեր մեթոդներով մեզ թուլացնելը, դա այնպիսի պրոցեսի էվոլյուցիան էտապ է, որը շարունակելու է զարգանալ ավելի խորքային և ցավոտ պատերազմի, որտեղ նպատակի դրված մեր բնաջնջումը, մեր հարևանների բնաջնջումը, որովհետև մենք քաղաքակրթական արժեք ներկայացնող ազգեր ենք, մեր ինքնության մաս է հավատքը և դրա շուրջ կառուցված մեր պետականության ողջ մշակութային ժառանգությունը, այն ինչ որ մեր պետականությունն է, մեր իրավունքն է, այն ինչ որ մեզ հետ հիմա կատարվում է, դա ցեղասպանության էտապ է, ուղղակի դեռ շնչում ենք եւ դեռ քայլում ենք, բայց մեր ինքնության շատ կարևոր շերտեր, կարծես այսպես ողջ կանգնած լինես, ինչ որ մեկը այսպես դանակով քերթում է Ղարսի խորոված, որը հիմա արդեն թուրքական է, սա դոներ են գրում վրան։ Ու դուք նստել եք ու ցնծում եք, իրար հետ վիճում եք, Ռամպներ, Հարիսներ, էսի ավելի լավն է, էնի վատն է, ինչի՞ թեմա եք գտել։ Տեսակ եկի էլի գնաց Էրդողանի կողքնա նստե, չգիտեմ, տեսակ, որ գնացիր չնդիմա Դիրանասունի հետևից ու էնի գնաց նստեց Էրդողանի կողքը, դու ի՞նչ ես արել, որ չնստե Էրդողանի կողքը։ Խաղաղության պլան կոչվածը նախ նոր չի, նախ միայն Տրամպինը չի, կա կոնկրետ էլիտար խումբ շատ մեծ հսկայական գումարներով, որոնք ամենայն լրջությամբ պաշտպանում են իրենց, պաշտում են իրենց չաստվածին, որի խոստումը իրենց ի փոխարենս այդպիսի ծառայության անպայմանորեն նյութական աշխարհում է արտահայտվում։ Եվ այդ նյութականն է, որ նրանց տալիս է այդ հանդգնությունը, որտես ինչպես հարիվացրեցինք, ինչպես ես արեցինք, ինչպես են արեցինք, գալ ու գլուխների վրայով քայլել, գալ ու մշակույթների վրայով քայլել, բնաջնջել ու բնաջնջել, արյուն թափել ու մի կտոր աղջիկ քաշել, ոչ մտածել դու քրիստոնյա ես, դու ես իմ ինչ ես, իրանք թքած ունեն, իրանցը փողնա ու չաստվածնա, քոնը արժեքներն են ու Աստվածն է։ Հիմա դու կամ կռվելու ես, իսկ կռվելու համար պետք է հասկանաս, ինչպիսին է թշնամին, այսինքն եթե դու գնալու ես 10 գլխանոց Դեվիդեմ կռիվ, դու չես կարող նստես մտածես, որ դու մեկ փուշիկ պոնի ես, իսկ իր աղջիկը կամ փեսեն կամ կնիկ էդի վաբշե փուշիկ պոնի ես, ու դու իրան սիրում ես, որովհետև այդպես փաթեթավորել են այդ տեղեկատվությունը, իսկ դու շրջապատված ես պատերազմով, քո ողջ իրողությունը, քո ողջ կենցաղը, քո օրը համեմված պատերազմով, որը դու չես սկսել,
քո գլխին տուփը սարկում են։ Ու դու ամեն օր պետք է հյուծվես, հյուծվես, ինչպես որ հյուծվում են համակենտրոնացման ճամբարում գտնվողները։ Ու դու պետք է փորձես այդ ամեն ինչի մեջ մարդ մնաս նաև։ Եվ ողջ մնաս, եւ ուժեղ մնաս, մտքով եւ հոգով ուժեղ։ Եթե մտածեցիք նյութական չափանիշներով, այ եթե դու կերևաք հուլիսի 4-ին, ԱՄՆ դեսպանատան քեֆին, լավ զգաք ձեզ, այ եթե դու կտենց մի քիչ նորմալ վերաբերվեք իբր թե Սրայելի եւ Թրիքիայի մասին ինչ որ ուժ բաներ փորձեք ասել, առևտրային ճանապարհ բացվելուց ձեզ ինչ որ փայ կհանեն, չկա նման բան։ Սա մենք պետք է հասկանանք, ինչ է այդ խաղաղության պլան կոչվածը։ 2018-ին ես իմ առաջին գեոքաղաքական վերլուծությունները ներկայացրել եմ Տրամպի վախանալիայից, Տրամպի եւ Նետանյահուի միասնական վախանալիայից, միջուկային համաձայնագրից դուրս գալով, որոնք մանրամասնորեն ուղղակի արձագանքել եմ եւ այն ժամանակ ոչ մեկ ինձնից բացի այդ խնդիրները չէր բարձրացնում որպես թավշի սկզբնաղբյուր։ Եվ նրանք, ովքեր այսօր ընդդիմադիր դաշտում իրանց դրել են ընդդիմադիր, սենց պրյամ, սենց հայրենիք եւ այլն, իրանք գտնվում են հրապարակում եւ թավիշ էին անում։ Այսօր փորձագետի շորեր են հակել, ինչ որ տենց իբր Իրանից են հասկանում։ Ու իրանք էլ են Տրամփ ծափահարում։ Կրկին նույն սխալը, նույն մարդիկ, նույն ձևով, նույն չնդիմություն, նույն թավիշ, շարունակվում է թավիշը, քանի թավիշ շարունակվում է չնդիմության նաև ձեռքերով ու ոտքերով կորցնում ես հայրենիք։ Դե այդպես նախագծված է, կապ չունի դեմոկրատներն են իշխանության, թե հանրապետականները, չկա տարբերություն։ Կա, եթե նրանք գունավոր շատ տենց լավ տիպիկ նկար կա, որ նրանց խփածրում բերը LGBT դրոշով են, այս նրանցը պրոստը սև չոր, ինչ որ սև չոր ցամաք, ինչ որ տենց ռումբեր են, բայց ռումբեր են։ Ես արդեն մի փոքրիկ օրինակ Ուկրաինայի համար առաջարկված այդ խաղաղության պլանից դրել եմ, տեսեք ինչ հետաքրքիր է, դրան անդրադարձել եմ, հարցազրույցում չեմ կրկնի, բայց միշտ պատվող կա, ու այդ ցնծությունը, որ Տրամպը բիզնեսմեն է, ինքս թե միտեղ տալիս է, միտեղ վեկալում է, այսինքն այդ միտեղ տալը ու հետո վեկալելը դա մի բան է իր պես մարդկանց աշխարհում, որտեղ դու ոչ մի բան չես տալիս ու ամեն ինչ ես վերցնում։ Ու արդեն Զիլենսկին Զելենսկի լինելով ասել է, որ շատ տարօրինակ է խոսել խաղաղության մասին, երբ որ անվտանգության որևէ երաշխիք այդ փաստաթղթի մեջ չկա, այսինքն եթե դու ընդհանրապես ինձ 2 տարի ես հետ գցելու ոտատակ տաս, ստեղելը տարածքների մասին է խոսք չի գնում, որպես ես հետո նորից կռվի գնամ, իսկ դա վաղուց է պետք մտածել։ Ու ես ոչ մի երաշխիք չունեմ, ես էդի չեմ անելու դա, ու չկա որևէ ցնծություն, որտեվ դա տրիգերային կոճակ է այդ աշխարհագրական կետը մեր ձեր առավելքի պես, որ պետք է ասենց հախորն կերպով այսպես պայթի միաժամանակ բոլոր կետերում։ Եվ նպատակը այդ թեմատիկան գցելը նաև, որ Ռուսաստանը իբր թե Ուկրաինայի շուրջ սկսի առանձին ինչ որ բանակցել, ու հետո ինքը տենց այդ սկզբում նշածս սեպը խրվի իր եւ Իրանի հարաբերությունը, որտեղ Ուկրաինայի ճակատը Ռուսաստանի դաշնությունը չի կարող պահել, եթե զբաղված է այլ բանակցություններով, ինչը կթույլատնի թե Իրանը եւ թե Ռուսաստանի դաշնությունը։ Իսկ այն, որ Տրամպի վարչախմբի նպատակը Իրանին ասպատակության ենթարկելն է, դա անթաքույց է։ Իհարկե բոլորը լսել եք այդ իր նախընտրական ելույթներում խաղաղություն, ես ունեմ խաղաղության պլան, այդ խաղաղության պլանից ինքը ուներ նաև 2018 թվականի այն օրը, երբ որ ինքը Նետանյահուի հետ որոշեց ապօրինաբար դուրս գալ միջուկային համաձայնագրից, իր այդ ժամանակ նախագահ դառնալու նախաշեմին ինքը եւս խոսում էր խաղաղությունից, որպեսի քվեներ հավաքի, նա պետք է նաեւ համոզեր ոչ միայն արաբ կամ մահմեդական հանրությանը կամ ձախակողմյան հայացքներ ունեցող հանրությանը իր այսպես ծրագրերի մասին մերձավոր արևելքի շուրջ, իսկ հասարակությունը շատ հոգնած էր մինչ այդ դեմոկրատների արքու բարքով այնտեղ,
Նա իր թիմում ներգրավեց մի գործչի, որը պետք է դառնար հետագայում իր ազգային անվտանգության խորհրդականը Սպիտակ տանը, որը ծրագիրը ներկայացրել էր որպես երկու պետություններով լուծում, որը նպատակ չուներ խախտելու մինչ այդ ձեռքբերված դիվանագիտական համաձայնությունները միջազգային կառույցների միջնորդությամբ, և նա, ինչպես որ Օբաման էր խոստացել, որ զորքերը պետք է հանի մերձավոր արևելքից, ոչ մի, չգիտեմ, ես չպետք է լինի, չպետք է լինի, ու հետո, երբ որ արդեն նա ամրագրում է ընտրությունները, մտնում է օֆիս, սկսվում է շատ հետաքրքիր, շատ անգլիական ոճի, այսպես կամ իրանք բիզնեսմեններին շատ հատուկ դիվերսիոն, չէ՞, քաղաքականություն, որ ինքը ներգրավում է ծայրահեղ աջակողմյան հայացքներ ունեցող ուլտրասիոնիստական ամերիկյան լոբիստական կազմակերպություններ, որովհետև Ամերիկայում բնակվող հրեաների մեծամասնությունը չի ցանկանում այդ ծայրահեղականությունը, շատ մտահոգ լինելով իրենց երկրով, և չեն ցանկանում, ընդ որում նույն խնդիրն է Թուրքիայում էլ և Իսրայելում էլ, սովորաբար չէ, հենց այս պահին այնտեղ երկու երկրներում էլ օպոզիցիան այնպիսի ուժեր են, որոնց ծրագիրը երկիրը իր քարտեզից, սահմաններից դուրս ավելի մեծ ծավալապաշտական ավանտյուրաների մեջ չներգրավելն է, իսկ իշխող ուժ են հակառակը, ծավալապաշտական ուժերը, այսինքն Էրդողանը հակը Աթաթուրքի այսպես քաղաքականություն է իրականացնում, իսկ Նետանյահուի ոճի սիոնիզմը օպոզիցիան ներկայացնում որպես ուլտրասիոնիզմ և պատրաստվում է շատ մեծ պայքար մղել, այսինքն սահմաններից դուրս է գողուժ Նետանյահուն, իսկ այստեղ միայն իր քաղաքական նկարտումները չեն կամ գաղափարական, այլ դրա հետևում կան շատ լուրջ և մեծ ֆինանսներ, և այդ ֆինանսները գալիս են այդ ծայրահեղական կազմակերպություններից, օրինակ American Zionist Organization, որի միջոցով դիվերսիա է կազմակերպվում, ասելով, որ բուն այդ ազգային անվտանգության խորհրդականը ինչ որ շատ դոպուպսիկ մուպսիկ է, ինչ որ մի կեղտ են բռնում, որ իրենք գոհ չեն, ինչ որ տես թեմա են սարքում, տիպիկ Տրամպը, նա դա արդարացում կամ հիմնավորում որպես օգտագործելով հանել է տալիս, նշանակում է Ջոն Բոլթոնին, որը նույնքան ծայրահեղական է, այսինքն ծայրահեղականներ Իսրայելում, ծայրահեղականներ պոպուլիստներ Իսրայելում, ծայրահեղականներ պոպուլիստներ ամենում, մինչև ուղն ու ծուծը կոռումպացված ոչ միայն բիզնես պրակտիկաներում իրենց երկրի ներսում, այլ նաև պետական ռեսուրսը, հատկապես հետախուզական անվտանգային ուժային ռեսուրսը օգտագործած, Էրդողանի քեյսն էլ է նույնը, տեսնում եք, Կոկոլն էլ է նույնը, Ալիևն էլ է նույնը. Այդ կլանի, այդ ոճի, ոնց ասեմ, գլոբալ էլիտայի աշխատելա ոճն է դա, կոռումպացված մինչև ուղն ու ծուծը, օգտագործած այդ ռեսուրսները հարստանալու անձամբ ընտանիքներով, իսկ Տրամփը շատ մեծ ֆինանսական խնդիրներ է ունեցել և առել տվել է իր փեսու ընտանիքի և այլնի հետ, որոնք շատ մոտ են Նետանյահու հենց ընտանիքի հետ, Նետանյահուի տղեկի հետ և այլն և այլն, նույն կերպ Էրդողանին քիպ կպած միլիարդատեր, նույն կերպ տեսնում ենք Ալիևի, նա այդպես է իր ցանցերը, այսպես ասած, ստեղծում, և ուրեմն իրենց հարիր Ջոն Բոլթոնն է գալիս, որը ինքը իր ելույթների մեջ միշտ ասել է, որ Իրանը քանդել է, Իրանը ավիրել է, Իրանի վրա հարձակվել է իր կարիերայի ամենամեծ երազանքն է և այլն, որը լրիվ համընկնում է Նետանյահուի չակերտավոր երազանքի հետ, ինչի համար և պաղեստինցիներին այսպիսի իրավիճակի են գամել մի քանի գրեթե դար ասեմ, բայց հատկապես վերջին կես դարի ընթացքում, հատկապես 96 թվականից ի վեր Նետանյահուի իշխանության շրջանակներում եղած պայմաններում, որտեղ ծայրահեղականությունը այլևս այսօրվա ակացությամբ հասել է իր գագաթնակետին, ծայրահեղականություն, պոպուլիզմ, ժողովրդավարություն, որևէ նշույլ չկա, սեփական ընտանեկան շահերի համադրումը պետական անվտանգության հետ, բայց դա իր ինքնագլուխ գործունեությունից չի գալիս, կրկնում նրա հետևում կանգնած է կոնկրետ որակի, կոնկրետ բնորոշումներով էլիտա, որով ֆինանսավորում է այդ ընտրությունները, որը շատ մեծ ռեսուրսներ ունի, որը կարա տենց Վուտրոբե մատերի կոկոլանման, կեկելանման անասուններ գտնի, լևոնանման անասուններ, ու դրանց նշանակի, ընդ իրենց ծրագրերը տենց 100 տարի, 200 տարի այդ հատույթով է
դրվում, ոնց ապշակ է ստեղծվում ու սկսում ազգերի մամաները լացացնել ու վերբով կաներ անել եւ այլն, ու ոչ բոլորն են գիտակես ամենի ու ոնց տրվում են։ Եվ ուրեմն այն ինչ որ ասում էր ընտրություններից առաջ եւ այն ինչ որ սկսում է անել ընտրություններից հետո լրիվ հակապատկեր են եւ դա առաջին նախագահը չէ ԱՄՆ պատմության մեջ։ Եվ այս դեպքում էլ ասում է, բայց մի վհատվեք, եթե ես տենց Ջոն Բոլթոն եմ փոխում, միջուկային համաձայնագրից դուրս եմ գալիս, դա չի նշանակում, որ ես լուծում չունեմ, ահա իմ փեսան, Ջարեդ Քուշները, ես իրեն հատուկ լիազորված անձ եմ նշանակում մերձավոր արևելքի խնդիրները լուծելու, նա սպիտակ տանը կունենա իր օֆիս եւ չգիտեմ ինչ, եւ նույն ժամանակ որ կոկոլով թավիշ են անում ու սկսում են արցախցիներին մոտենալու ասելը, այս տվեք, այն տվեք, մենք ձեզ 5 միլիարդ կտանք, լավ կապրեք։ Չէ, Սյամուներ, այնտեղ կոֆեի սիրահար Արոներ Աշկարիկ, այնտեղ ինչ որ գեներալներ, ինչ որ եսիմինչեր, այդ կտերը ուտում են, չեն հասկանում։ Եթե իրանց բացատրում ես, իրանց էգոները ինչ որ տենց վատ են զգում, երբ որ դու իրանց բացատրում ես, որ էսի թակարդը, որովհետև այդ տեսակ թակարդը իրանք չգիտեն, իրանք գիտեն կռվի դաշտում ինչ որ մի բան սենց է, հա, հա, տենց գնում ենք անենք։ Հետո իրանց մեջ նաև Հայաստանում առաջնորդներ եւ օլիգարխներ եւ այլն, որ այդ պահին են միայն հասկանում, որ իրենց կապիտալը, իրենց տուն ու տեղը, իրենց ամբողջ ապագան երեխեքի կարիերայով հանդերձ իրանք պարտքեն այդ ուժին, ու այդ ուժը իրանց ոնց փչած այդ ուղությամբ էլ ուրանպես իրենք ճկվելու են եւ իրենք չունեն ուրիշ որևէ ելք։ Եվ անպայման չէ նյութական այսպես գայթակղություններ լինեն, նաև կան ինստիտուցիոնալ կախվածություններ։ Ու չես կարա սա միայն ասես, սա գործակալական ցանց է կամ չգիտեմ ինչ է։ Ինքը ուղղակի այս ворակով առաջին դարը չի որ գործում, ու ոչ էլ առաջին երկիրն է։ Ու դրա դեմ դու չես կարա տենց դիմակայես։ Այդ դուք մեզ ձեր անկախությունը նույն պլանը հերացեք այն բոլոր միջազգային կառույցների հարթակների վրա ձեռք վերած ձեր համաձայնություններից, իսկ դա հատկապես հարված է եղել ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, ինչպես նաև Իրանի, եւ դա եղել է այն ճանապարհը, զարմանալիորեն, չէ՞, ՄԱԿ-ի կառույցը, որ դատի է ենթարկել երկրորդ համաշխարհային առանցնացիստներին, ստեղծել է Իսրայել պետությունը, դրա շուրջ ամբողջ կոնցեպցիաներ եւ այլն, Bretton Woods-ի համաձայնագիրի փրեֆթե բան տենց վերակառուցման, այլ աշխարհի բլա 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 բլա, այս մարդիկ ուզում են շրջանցեն միջազգային հարթակներ, ու ինքը բիզնեսմեն է, այդպես են, չէ՞, փաթեթավորել America Hire-ն է, նա business is a businessman, ընդ շատ լավ փող է աշխատում, ընդ չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, անասունի վաստակներ, որտեվ այդ երկուսը համադրելի արժեքներ չեն։ Աստված չի ասում քյասիբ մեռես, բայց չի ասում գա սաղոթես, ասես ինձ եսքան դոլար տուր, ես լավ ապրեմ։ Իրանք եկել ասել են, շրջանցում ենք, մոռանում ենք, ասում ենք զրոյական կետ։ Նույնը ասել են պաղեստինցիներին, զրոյական կետ, ոչ մի բանակցություն, ոչ մի փաստաթուղթ, որ մինչ հիմա բանակցվել է, այլևս ուժ չունի, նստելու ենք ուրիշ ձև ենք խոսալու։ A business approach, whatever, yes, businessman, I'm smart, sensible, you know. Մարդիկ էլ դե փողի փայլը տենց հարուսների վրա տանում են, չոքերները թուլանում, ամարկա փող տնալուց է չոքերը թուլանում։ Փոխարենը ես քեզ ուրիշ կետերով եմ տանելու։ Հրաժարվում ես այդ միջազգային կառույցներից մեկ, սաղ թղթերը զրոյացնում ես։ Հաջորդը քո այս թղթերով, այդ թղթերով հիմնավորված ցանկացած գործոն, որ սուվերենության նշան է, այսինքն դե ֆակտո պետականության նշան, այդ ամեն ինչից հրաժարվում ես, հիշում եք։ Կոկոլիկը 2019-ի մայիսին գնում է Միացյալի Պրեֆթե ազգային անվտանգության խորհրդի նիստի Արցախ ու սկսում է խոսել Ղարաբաղի հայ համայնք, Ղարաբաղի ադրբեջանական համայնք, սուբյեկտայնության նվազեցում, նույնը առաջարկում պաղեստինցիներին, հրաժարվեք դրանից։ Հաջորդ կետը, հրաժարվեք ձեր բանակից, ձեր զինուժից, ձեր տարածքում։ Ամեն այդ էտապին քո հրաժարվելուց քեզ գումար են տալիս։ Առանց որևէ անվտանգության երաշխիքի։ Իբրև թե ինչ որ պրոյեկտներ անել, հիշում եք, իբրև թե ականազերծման ինչ որ գումար, ինչ որ շատ շատ քիչ էլ, մի 5 միլիարդ, այն ինչ որ առաջարկվում էր Պաղեստինին, 50 5 միլիոն էր կարծեմ Արցախի դեպքում։ Մի հատ գումարը գրեք, խնդրում եմ չաթում։ Այն ինչ որ առաջարկվում էր Պաղեստինին, 10 անգամ ավելի շատ էր։ Մենք սկզբում 1/3-ն ենք գումարի տալիս ինչ որ պրոյեկտներ անենք, դրանից հետո
թույլ եք տալիս, որպեսի հակառակորդ կողմի, ում հետ թշնամական պայմաններում է եղել իր քաղաքացիներ, իր ազգի ներկայացուցիչները, ասես ասեմ, իր աստաբրը, գա ու ձեր հետ ապրի, ձեր հետ նույն տարածքում։ Այդտեղից հյուսվում է հեքիաթներ, որ դու միշտ այդտեղ ադրբեջանցիներ են ապրել, դա միշտ իրանց նա եղել, Սյունիքում ով ասե հայա ապրել, հիշում ե՞ք։ Սպասիբ 50 միլիարդ Պաղեստինին, 5 միլիարդ Արցախին։ Իրանք կգան ձեր հետ միասին կապրեն, դուք բանակ չպետք է ունենաք։ Եվ ուղղակի, ոչ թե ասում եմ միջազգային ուժ գա այդտեղ։ Այդ է տարբերությունը դեմոկրատ հանրապետականների։ Նրանք իբր թե միջազգային, այսինքն երկու հատ շվեդ, 4 հատ ֆրանսիացի, որ գորտեփեն, շվեդները տենց IKEA-ի պեչերիներ բերեն, մի երկու հատ իտալացի, որ տենց իրուն հակնված ֆրֆրանս Ստեփանակերտի փողոցներում, երբեք էլ տենց էլ սահմանագծի մոտ չմոտենան, ընդեղի պոստերը չտենան։ Գնա գալիս են անգլիացիներ, որոնք սաղորեն ստաց չայ են խմում, ոչ միտեղ առանձնապես չեն գնում, առավ են տենում ռակի պես կարմրում են, ու լիքը թուրք։ Ու է սաղ վերևի սուպրվայզեր, մի հատ ամերիկացի հավրգած խոսքի, մի հատ էլ հյուպատոսերան ամերիկյան, դնում է Ստեփանակերտի մեջտեղ, ապրում եք չաղ ու բախտավոր, այդ վաղտ արդեն սյունեցիներն էլ են տազիկների տակ եղածելնում, ճամփեքը կառուցվում է, սաղը առևտուր է կանում, Ալամ աշխարհ ընդեղեսյանից թուրքերի, ենյանի, ադրբեջանցիների, բայց ոչ երբեք ռուսների եւ վարսիկների հետ, ու ապրում եք չաղ ու բախտավոր։ Ու այս հեքիաթը, այս հեքիաթից հարստացել է բունկեր շլուխենը, սաղի գլուխը կերել է սաղին, ստացրել սաղին, սպանել սաղին Էսյանը, որովհետեւ սս բաներ են իրանք խոստացել, այդ բաներին իրանք հավատացել են, իրանք այդ մարդկանց են ուզեցել լսել, ինպես մարդկանց իրանք հետարքիրը եղել լսեն, բայց ես շահավետ բան չեմ ասել իրանք կարծիքով։ Ուլիքը տենց մարդ Արցախում, չէ՞ երեխեք։ Որտեվ բուն ռազմի ճակատում, երբ որ թուրքը դեմը տա, թվանքը ձեռը տա, դու գիտես իր մտածելակերպը կռվի դաշտում, քանի որ ինքը կռվի դաշտում քեզ չի կարում ջարդի, ու կռվի դաշտում պաղեստին չեն կարում ջարդեն։ Այդ դրա համար այս ձևա մտածել։ Այդ նշանակում դու պատմության դասին քնած ես եղել կամ փախած ես եղել։ Կամ Սյամոյի պես անց փող են ցույց տվել, որ իտավով ապշենի դպրոց չի գնացել։ Մեր հայրենիք, մայրենիք, սա մոռացել է։ Ու մինչև հիմա ձեզ առնում է։ Մինչև հիմա ես ամեն տեղ, որ մի հատ հանդիպում կազմակերպում եմ, որ 4 հոգուց 6 հոգուց ավել մարդ պետք է, ամեն անգամ մեկը գալիս է ուզում է իմոց Սյամոգովա։ Սյամո, եթե դու ուզում ես, որ ինպես մարդի գովան, գնա քծվի ձորը, ու սատկի։ Ո՞տե ի տարբերություն քո նման անասունների, որեն բունկեր շլուխենը շլուխայա ու ուղեղ չունի, ու այդ քաձրի ձակնա այդ ազգի։ Ու փողի ու տալու մեռածը, ու անասուն մեռմով ոչ մի բանը։ Դու որ կռվի դաշտ ես տեսել, այ տխմար կենթանի, ինչքան է մարտական ընկերների չսիրես արա։ Չես կարում ամբիցիաները խեղտես սոցի պես, չես կարում այդ եկեղեցում ծնկած աղոտ կանես, սատկես ներսում, սատկես թազուց ուրիշ ձեր տնվես։ Ոնց որ բուշ կրծերը դե արի միասը, դա դեբիլն է հասկացել դրա իմաստը։ Որտեւ ի տարբերություն քո նման իդիոտների, որ նստում եք ղարի դամայի պես, ասենց ինձ հերվի նայում եք, վախում եք, խոսեք, մարդմուրդ եք ուղարկում հանդիպումներին, թաքուն զապիս անել, ինչ ասեց, ուր գնա, դե, նա նորմալ աղջիկ է, համով ճաշ է եփում, հա, մի ուղարկածներից մոտ էլ ամբողջ ճաշկերույթի համաները ես եմ լվացել, պատմել են, ուրախ ես մնացել, անասուն, կամ էլի շմոտ են ալու ձևը, սանկի գալ է իչ միացնում, քյասեր ճամպակը, ու գնա սատկել։ Ողջ պաղեստինյան կուսակցություններ, որ իրար հետ չունեն, որտեվ իրանց պարակտել են 50 տարի շարունակ։ Այդպես 50 տարի ո՞նց եք այդպես անասուն, այսքան կես քյա տեղը։ Ո՞նց եք իրար միսուտում։ Արցախում մարդիկ մեկը կար չամուրեր եղել, մի հատ կին։ Միշտ մայ երևի զարմանում ա, խիա բլոկ ցի, խիա բլոկ ցել։ Որտեվ գիշերվա 1000-ին դու ինձ մեքենայով քշում ես, ինչ որ գեներալի տուն ես ցույց տալիս, ու ասում ես, գեներալ այսպես տան մեջ ա ապրում։ Իսկ ես չգիտեմ ինչ, ու դու ունես բիզնես, ու դու ունես, չգիտեմ, ընդք ստատուս, դու ամեն ինչ ունես։ Ու քրիստոնեության մեջ գրածա, ուրիշի ունեցվածքը մի հաշվի։ Կապ չունի ոնց է, մի հաշվի, այտես մի սկսի քո բազարը, ինքը չի ասում, որ դու ընդունես անարդարություն, բայց ասում է բազարը այտես չի սկսում։ Ճշտի բազարը այտես չի սկսում։
Ես հիասթափվել եմ։ Ձեր միամտության, ուղղակի անընդունելի, անսպասելի մասշտաբի միամտության մակարդակից։ 50 տարի շարունակ իրար միս կերած, ամեն ձև պառակտված, այս մեկին հարստացրած, այն մեկին աղքատացած, որ իրար միս ուտեն, իրար հետ չունենան, իրար ատեն, այն պաղեստինցիները, մի մարդպես։ Պաղեստինում այդ մեռած, այդ մի բանտախուց գազանա, երկու չափ, երկու ռազմերնուկ։ Մի սենյականոց բանտախուց գազանա, երկու սենյականոց բանտախուց արևմտյան ափնը։ Ժողովուրդը մի բռունցք հավաք, մի բռունցք, այդ սոված չլուտ ժողովուրդը, որ պրոստը տենից գալի, բեկալու տանում բանտ են գցում, դեմ արա սկսե հոկտեմբերի 7-ը։ Բայց Սյամոն զբաղվածա իր պիտուղ էգոն շոյելով, ներսի, դերսի, ճուրը չլուխվեք, հավաքելով, բրից զզվանք էր պարեսարը։ Կո պսիխագրաֆյան, որ պատկերացնում, մեջից զզվանք առաջ, ունպես էակ էլի, հոգի թաղել ես, հոգի թաղել ես մանվելի հետ միասին։ Ոտս մանվելին թաղել, դու են սասունը ռուսերեն։ Թաղված եք, սկայլում եք ու շնչում ես, թաղված անասուն եք, լեշի ոտաբրեքներից ընգալու մեջից դես լեշ։ Մի բռունցք սաղով ոտքի կանգնում են, ասում են, ջարեդես, մարեդես, շմարեդես, այդ 50 միլիարդը կողի համապատասխան տեղը, կնիք ունես, ունի է տեղը, ռադղեք ստուց։ Սուվերենությունից հրաժարվում եք, Օսլոյի համաձայնագրերից հրաժարվում եք, այս ղեկավարը սենց հա, այսի Սերժա, այսի Քոչարյանը, այսի դու գիտես ես, որ կրվում էի, ոնց էի կրվում, այ մանվելը պտի չգիտեմ ինչ, այ այսի սենց պտի բիանեն իրեն, արա դու կացից վերան եք, արա միք ձեզ նայմ եք կին արմատ հալում, եմ որ նա թավակսում եք, ասում եք, ես չա կատարվում ես մարդկանց հետ, ես չկ նիկա սրանց մեծացրել, ես չկ նիկա սրանց սիրում, ես ինչ կնիկա սրանց աղջիկը, ով է սրանց կին արմատը, որ իրա կողքնը, որ պտի էտ նուտրոնը ձստա, էպի։ Քոնը ման անասունների պետքը հավակի սուղարկել գազան նայեք մի հատ, մինչա բերաներդ բաց է, մի հատ գնակ Լիբանան, Իզրայել սահմանի, ես էդիշնի չէ, է ժամանակվա դաժը։ Պրոստը քայլիկ, ոչ մեկ պետ չի ձեր հետ խոսի, պրոստը քայլի, ոնց ես քայլում այդ պոստերով տղեկի Արցախում, ուտելում ես 20 մետրի վրա այդ անասունի բաստակների, որ դես միուկային ռումբը քիչա, սկսես մամաները լացես, ես է հետ եմ ստում մամաները լացես դրա, որ դու զգաս ինչ չէ գործ ունես, արա։ Ինչքան սրբություն կա այս աշխարհին, որ կյանքը տվել մերությունը, այդ ընդեա գտնվում, Արցախում ա գտնվում, Լիբանանում ա գտնվում, Սիրիայում ա գտնվում, Իրաքում ա գտնվում, Շումերիայից է խոսում, Բաբելոնից է խոսում, հին միջագետ, Եդեմը դրախտական, Հայաստանն ա, Արցախն ա եւ այլն, ու դուք նստել եք այդ Եդեմում, ու մարդ իրը կծած խնձորներ եք հաշվում, արա։ Ուստի չի դու պետականության մասին մտածելակերպ ունենաս, ես իմ քանիա դիպլոմ ունեն, չէ, դու պրոստը տենց մարդ հարարած լնես, էկի տենց մարդ լնես։ Չեն կարում պաղեստինցիներին համոզեն, իսկ կարում են, պարալելնի է գնացել, նույն ժամանակ, այդ սաղ տրամպն է արը, սաղ տրամպն է արը, ու ոչ մի դեմոկրատ իրաց չի կանգնացի, որտեվ տերերը նույնն ասել են, մի հատ սկսվի Վերինգի տեղը, ոնց Բայդենին ասին, մի հատ Կամալայի մաման իր արշավի, մի հատ լացացրու, ոչ այնի ձեն հանեց, ոչ էլ են, լացացրու տղուտ կփրկենք Ուկրաինայից ակուցուկերից, ընդեւ ստե պետական գերակա շահը, եթե մենք ասել ենք մերձավոր արևելքը, պտի մաքրենք, ընդ պտի անտիխրիստը գա նստի, ուրեմն պոտենցիալը անելու եք, մեկի ձենը չլսեմ։ Մնգոյի երեխեք, ես սրան անկյունում կայնեսնում էր, դու հանում են մեկին են կայնեսնում, են մեկի կարողը բոբի կզնքներով նստստեն 4 իսերի վրա խոսքի, բայց էլի ուգլում, մի ձերնը բարձր խոսքի, իրեք օրել տենց պահեն սոված։ Նստելիք էտ մնգոյին ծապեք տա, ո, ամերիկան, ո, դոլարը, ո, վրի, ո, ծերը, վրի, վավ, ու, այլ, նայ այդ որ տենց բնում հայոց լեռնաշխարը, ակազմեցի պետք բաժանես փոքր հայքի մեծ հայքի, ինչի արա, Թուրքիա մեծ հայ, մեծ Թուրքիա, փոքր Թուրքիա բաժանված է,
Նրա պահողը Բրիտանիան է, որ հասկան ծանասունությունը չի կարելի անել, եթե շատ մեծ ախորժակ ունես։ Բոլոր ծովային ճանապարհներին իշխես, բոլոր ցամաքային ճանապարհներին իշխես, տիեզերք եւ դեպի օդ, ամբողջ ելքերանդեղի ռեսուրսները էդի սահքոնն է, եթե դու այդ սահ ուզում ես։ Դու ոչ միայն պետք է ասես, Աստված կամեցավ դա ինձ տալ, դու պետք է դիտես, կամեցավ, ուրեմն կամք տվես, չէ՞ կամք։ Այդու՞մ անում ես։ Դուք sense են, որ կրակն ընկանք մի հատ 94-ը լավ կրվեցիք, որտեվ սովետի կրթություն կար մեջները, նամուս կար Թասիբ Կարայիբ Կարեսյանյան։ Հետո հապրկա կարա, այս մի հատը կրվել է, всё հերիքա, ուրեմն մենք հիմա եսի, ինչի արա, ինչի արա։ Դիվանագետները իրաց ղայդին, հետները խոսում ես մարդկային, որ sense ասես, ի՞նչ է սրա ուղեղում կատարվում։ Եսի բաբշե բլիժնի վաստոք չի հասկանում, բայց խնդրեմ արավելագիտականը ավարտել է մարդը, պաշտոն, պաշտոն է սարը ու են բան, ինքը իր պաշտոնի հետ միասին ամեն օր սեքս է անում, տղա ջան, հելո, հայրենիքը, հասկանում եմ էդի գումարա բերում։ Ընդե ինչ որ վայելնի, բունկեր շլուխան են տեսե հրամանատարական բունկերում, քողարկած մարդիկ սյամը, ասում պետք ազիխի բունկերում չխփիք, արա։ Մինչև այդ բողոքում էր ասում են նախկիների բախտ օրենքը չէին հետևում, օրենքին պետք է հետևել Էսյանը, հա։ Հետո ասում է 75-ի չես խփում, ասում ախի ասում օրենքը տենց է ասում։ Չուժայը մտա վերամնատարական բունկեր պատերազմի բախտ, անում է զենքը ճակտը փռում է, ի՞նչ գործ ունի ինձ, արա։ Ասում է դե օրենքները հետևելու համար, չի ասում բանուր ասում իր օրենքին պետք է հետևել։ Ջալալի գործի անունը ի՞նչ է, ոչ Ջալալը, ոչ Արա, ոչ մեկը չի գյուլում։ Սաղը թելում է ստուդիաներից պատմում է, հերթով սաղի գլուխները ուտում են, արա։ Մեզ ասեք, Բահամասի Հզբալայի գլուխները չեն ուտում, որտե են ուտում, կրվի դաշտում։ Չի կուզենա քեզ վերացնելու համար մի հատ ընենց բոմբ գնային մանգային, մի հատ ընենց ծախսանային, մի հատ ընենց եսի մինչ, ընենց մի հատ եսի մինչ։ Ու ամբողջ աշխարհը տեսներ իրանց սատանայական նյութը։ Ոչ են ասում, ոչ, այդ սաղ սոված, եսի մինչ, ազգով ասում են, ոչ, սաղ Պաղեստինյանց փյուրքը։ Իսկ ընդ շատ լուրջ գործարարներ կան, մի մոռացեք, որ իրանք նույն հորից են այդ երկու ազգերի մոտ, մի ասեք, հրյանները, դրանք, աննա, իսկ Պաղեստինյանները նույնն են։ Հրաշք անձնավորություններ, ոչ իրանց հետ աշխատել են։ Ցույց են կազմակերպում աշխարհի բոլոր գլխավոր մայրաքաղաքներում։ Կան, չէ՞, դաշնակցականներ Կալիֆոռնիայում, որ կոկոլ կոկոլեն երգում, որ տարատեսակ դրամաչափի անասուններ FBR-ի հովանավորության տակ հելել, դաժե դաշնակցություն են գլենդելում քֆրտում, ոչ մի բան չի կանում, որովհետև ձեզ պետք է Սերժը չլներ, Վլաստի չլներ։ Սերժը չի թողնում, որպեսի դուք ժողովրդավար Թուրքիայի հետ միանաք։ Արա 20 տվից Ալեքսանդրի Պոլո համաձայնագրից ի վեր, դուք ուզում եք Թուրքի ծոց մտնեք։ Ու դուք կազմակերպում եք, կոկոլը գա իր այդ անգրագետ, այդ քրտնած, հոտած անասուն հալով։ Որ ժողովուրդը գնա ավտոբուսներով կոկոլ տենա։ Ու այդ սաղ այդ ժողովրդի դեմը նստած, ինքը ասի եկեղեցում ծնկի են բերել, ու դուք կայֆավատ լնեք։ Ուզում ասեմ, Պաղեստինցիները տենց բաներ չեն արել, բոզի տղություն չեն արել։ Ատենց վաղ չի կարելի տենց բաներ անել։ Ոչ մի պատերազմի ժամանակ մենակ մի քանի 40 օր տենց բաներ չան։ Սվաբշե վ պրինցիպը տենց բաներ չի կարելի անել։ Գնում են Բահրեյնում կոնֆերանս են կազմակերպում, Տրամփի, Փեսեն, ինչքան մեծահարուստ կա Սաուդեցի, Քաթարցի, Եգիպտացի, ինչ կարաս պատկերացնես։ Աբսորբաց սիրիացի ազնիվ սեփականատերեր ԱՄՆ-ից եւ Լոնդոնից եւ Փարիզից, իսկ մեռնեմ։ Այդ դրանից էլ ունենք, չէ՞։ Շվեյցարիայում մեծահարուստ հայերը շատ գծիրեն բունկեր շլուխենին, իրեն սուղնոց ժամացույցներ ոսկեղեն գուդան, որովհետև Ստամպուլին մեջը շատ աղվոր արևդրագանական գեդերու հետ դիամանդին եւ ոսկին կորձեր գներ գոր, Էրդողանի խորհրդականներն իրենց շատ աղվոր գոքնին, հատկապես Սամսոն Օզարարադե, ի՞նչ ենք, որ 150 000 արցախցիալ դնավեր բնավեր եղավ, ամեն տարի անընդրադ ենք։
Երգողուրիշի դիմաց, լման ասկը, իշտ ավրած ենք թուրքի ձերքով, ինչ աղվոր։ Եղզի թուլեք չունեն իրանք, ոնքրետ վիզ դրած մի դարից ավել պատերազում են, էլի։ Չգիտեին ձեր տեղը գայնը տենց խորուրդ խրատի, էլի, ախպեր ոնց է կանում, որ ոչ կրվում եք, ոչ բանը տենց, բայց ծապրում եք առանց խղճի խայթի, կակ, մետ սովորացրեք, էլի։ Ես աստկտից լիքը կա։ Մոսկվայում, որ ստերում են այսենց էյան են էթվում, աշկերն էլ հետ էլ, շեշու բեջոտ, մի աշկով ուզում են այի, էտ են խղջի են, որ սենց ուզում են չուս խոսա ինչ-որ բան, բայց են մեկ ասում, արը գորս չում ես, էլի, արի էթեն մենք մեր եզի տեղության բես բաղմենք, իրան չաբաբ ուտենք, ճանջերը վրան ծրտած չաբաբ ուտենք, թանգա չաբաբը։ Սան ասում էր ձեր տիրոշ մաման, որ հլը պտի պաղեստինցիներին է բան ասեք, վապշի արաբներին։ Հավաքում են այդ սաղ մեծը հարուստներին, որ հերիք չոտ 50 միլիարդ ենք ձեզ տայով, ոտ, խնդիր ունեք դուք ինչ-որ տենց, հա, իրանց ասել են իզրայելցի զինվորներ են գալու, ատենայի են ձեզ, ձեր անվտանգությունը։ Իսրայելի ոստիկանություն, Իսրայելի եսի միշտ չէ, ոնց է Ադրբեջան, ոնց է Ալիևը, բունկեր շլուխենի միջոցով Պրադվին ուտի քաձերին Երևանի կաֆեներում վերընդաց խոստանումը, ադրբեջանցիները եւ թուրքերը կգան ձեր անվտանգությունը պաշտպանելու, ոնց են իրանց անվտանգությունը պաշտպանում, իրա գեշտ անասուն լակոտների, որ իրա աուրայի պատճառով են այդպես գեշ, որտեղ մեր անասունի վաստակա սատանին ծախված։ Ու աղջիկաշեն, 5000-ից ավել ջահելի կյանք են գերե, իս աստված 5000-ը 50000 է զարգելու, ու շի կայլից մերնի բունկեր շլուխենը։ Եվ շվեյցարիո և զվիցերիո, սորի, Ֆրանսիայի և Գերմանիայի և Մեծ Բրիտանիայի հատկապես մեծահարուստ թայերը 4-5 հատ հատով գհամրինգադոր, մեկնա միլիարդադեր չէ, բուջուրիկ, ամենը ձափարեն շատ ուրախանան, շատ կովելի է, առանց խղճի խայտի, ասկի գլուխը ինչ աղվոր ձամեցին, ինչ թե քյալլան գերանք, ինչ աղվոր է։ Ասում ես իսրայելցիները կնայեն, դու 4 տարի ձեզ խելոք կպահեք ձեր այդ ապրող իսրայելցիների հետ միասին, այդ դուք էլ ձեզ խելոք պահեք, որ թուրքերը գալիս են ձեր անվտանգությունը պաշտպանելու։ Ոնց են 1.5 միլիոն հայր իրանց խելոք պահում, որ զենք չին վերցնում, գյուղերում հավաքվում են իրանց, սպասում են թուրքեր փագալու իրանց մորթի։ Որտև իրանց էլիտան անասունի պես արդեն նախապես իրանց ծախել էր շատեժան փողով։ Հանգիստ գիշերները քնում էր Նյու Յորքում, Կահիրեում, Փարիզում, Վիեննայում, ծափ, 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 աշխարհը մերնա, մերնա։ Ոնց է լինի ասած 2 հատ հայ, 2 հատ էկզեմպլար միտեղ կպահի, էլի։ Բայց մյա ցից հունարեն չկրտես, ասը ղամոտի բելլամ ու ղամո իսկական, ձր սաղ նուտրոն, իմոց ընց պոյզիա չի բերում, իմ կոգրև հին հունարեն կվուրները ամպրջում ամեն մեկիտ վրով իրա վորմատով իրա այդ ամեն ինչով։ Հետո, այդ 4 տարի հետո ձեզ խելոք պահեիք, պայմանական է, էլի։ Կթողեմ ռեֆերենդում անենք, այդ ձեր կողքը ապրած իսրայելցիներով ու պաղեստինցիներով սաղը դրուժնի, որտեվ արդեն այս կետի ծենքում այդ 50 միլիարդը ձեզ մերձացրել է, անենց առև ծուրայեթում, անենց լավ եք իրար հետ ապրում, սաղը չաղ ու բախտավոր, ամեն երկրորդ դուրը ծեցում ես գրզո կամ գրզոյի կնիկա դուրը բացում, խորի սարև կամ գրզոյի խարս, կամ գրզոյի աղջիկ, որ իրան տանձի տեղ քաղաքով քայլում ա, չնայած իրա հերը, սանիսների քաձա, թալանելա սաղ երկիրը, Լևոնի ու իր անասուն աղբոր համար, ու իրանք մեծ ապրում են առանց խղճի խայթի, նա շուկայական երկիր այսին դարը, չէ կյանք Հայաստանը աստո երկիրը, այս շուկան ծխելու է ռոժի տանասուն, լավագույն դեպքում, պրստես քաղաքավարեմ, դե համար ասենք թե համապատասխան ռոժի տա ծխելու, դու ուրիշ բան հասկացի, որտև պրինցիպի դու տենց էլ ընկալում ես աշխարը, քեզ հարազատ տեղեր են, վայելի, ուզում եմ ասեմ, ձեզ ինձ ասեմ, դուք ու պաղեստինցիները, որ տենց յանիմ թե բան, ուտեք կռվի դաշտում զոհված լուբոյ պաղեստինցի տղու չստիկը, լուբոյի, մեկ է ֆինկի վրի 3 պալոսկեքը, ծամեք այդ ենց, որ այդ ամեն ինչին ոչ են ասում, որտեղ իրենք հասկանում, ինչև գա ռեֆերենդումի ժամանակ, իրանցից ոչ մեկ ընդ չի լնելու։ Ինքը ասում ախպեր իտակ մեռնելու եմ, դավա ես պատվով մեռնեմ, դավա ես անենց կրվա, ալամ աշխարհը սենց հողը գլխին քյալին թափի, չկարանա մարսի այդ դուշմանը,
Դաժե եթե վերցրեց իմ հողը, իմ տունը գմփծրեց, եկեղեցիս, մսկիթս, դպրոցս, բժիշկներին սպանեց, մանկավարժներին սպանեց, գրողներին սպանեց, ժուրնալիստներին սպանեց, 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 սպանեց երեխեքին, հղիներին, աննասունի վաստակներ, հղի կանանց հիվանդանոցներում, փախստական, իրանց տղամարդկանց առջև, դնեն ու սպանեն։ Ու դու կտա քրիստոնյա վերենգած, մի հատ չեմ ասում, իրանց մասին մտածեք, դուք նա բիվը չանեք ձեր համար, անասունի վաստակներ։ Մի օր Պուտինը ձեզ պտի փրգի, մի օր մեկը Էրդողանի հետ պտի բիզնեսանի փրգվի, մի օր պտի Բայդենը լավ ա մեր երկրի համար, ախպերս, էդի Բայդենի փրգողն ա, փրգածն ա։ Ես հավատում եմ սրբազան պայքարի, նա ինձ կփրկի, փրկվար անասուն։ Ես հավատում եմ, չեմ տեսնում ձեր լապտերները, միացրեք լույսերը, հեռաձայնի ֆանարիկները, միացրեք, փրկեց ֆանարիկը անասուն։ Հիմա Տրամփը պետք է փրկի սրանց։ Չեմ հասկանում, ձեր շնուրոկները կոշիկների դուք կարո կապում եք, ինչու ով ով կապում ձեր շնուրոկները ձեր կոշիկների, թե պրինցիպի առաջ շնուրոկ է ձեր կոշիկը։ Միշտների վրա եք ուրախանում, յեթիմներ, կռիվ ա գալի, էսի կռվի, նի տո շտո կուսա, էսի սատանեքի, ասեմ, բուրջ սատանան ա էսի, բուրջ խալիֆա է, չէ, դա էք, չէ սիրում, սաղ այդ բաները, քաղքենի քաձերը, սաղի հարսանիքները, բուրջ խալիֆա, սաղ բան են, Դուբայ, իրանք, իսկոնը դուբայսկի ձևուշկի, անի տամ ռդիլիս, բրսլի, եմ, սենց արաբերեն, արաբներ ծավելև արաբերեն են չրթում բան, սենց, չտես գեղցի գյորմա միշներարը ձերազ գեսի, մինչ միշ գնում ես ինչերով եք զբաղվում, դիմադիր դաշտին էլ ավերաբերվում, ես կասեի դաժե հածկապես դիմադիր դաշտին, այդ ապսուրդը էլի, անպատկերացնելի։ Իրանք հասկանում, որ չեն են ներու 4 տարուց, դուպը որի ֆրենդում, այնտեղ բրդավեց կրվում ենք, վսյո, that's it. Մենք էս պատմության մեջ կուլ չեն գնալու, անթասի, անեսի մինչ, ոտև իտակ ձեզ սպանելու են, դուք խաղել ապրեք ձեր գլխին սարքելու, ոնց որ Արցախի գլխին սարքին, չէ սյամում, ինչ հիմա այդպես գլուխդ գովում, այ եթե ինձ վստահեին, այ եթե ինձ հավատեին, ինչ իրանում որ կեզ վստահեին հավատակ, կամ Ռուբեն Վարդանյանը շատ փող ունի, ինքը հիսա կգա, սաղից կփրկի, ինչ կարող փայատեր մցներ Ռոթշիլդի ակցիաներում, ոտև ինքը Ռոթշիլդի փողերով ա ֆռում, ինքը չկնի կհատկապես։ Ой, Чикарли, тенс дажан бан асе, ни зя, че вор наел апаркич, но, зя. Че карал, тенс анек вор зер погери цакума, сугуба хайка кан ални. Хет онор, эт сугуба хайка кан кацикиц, энт хелере дузган, вор тах ду хоски кох, тах Ռոթշիլդը Ռուբեն Վարդանյանի мот ашхати. Мотацел ек, эт маси ерпеве. Че, вот эф сатани цанун чек, эни сатани цанун да анума. Ду эле асту цанун дэс, бане, сатвец ду ели. Մտին էր որոշ հոգևորականների էլ ա վերաբերվում, որ հիմա նայմ եք եմ, որ չէ, դուք էլ եք էտ անասունությունից։ Հավաքեց Ջարեդ Քուշները Ալամ Աշխարհի պուզատիներին, ասեց 50 միլիարդ չի մենակ, բա շէ, տիկիլոն միլիարդ եմ տալու։ Ընդ։ Մի հատ պաղեստինցի են կարացե կպցնեն։ Իտո Սաուդական Արաբիայում է սաղ կյանքում, այդ Սաուդական լակոտի ձեռի տակը, հանը բերել էին։ Ատենց ինքը փրգիչ, մեծ հարուստ, մեծ բարերար, դպրոցներ աստեղծեց, ինքը իրա կառուցեն, նա, ինքի տարբերություն հայ անասունների, ինքը այդպես լիքը շենքեր կառուցած մարդը, actually, որտեվ այնտեղ չես կարա այդպես պրոստը ֆրֆրասել, քանի որ Ռոթշիլդի տակ չի, արաբների տակը։ Արաբների հետ պետք է այդպես կառուցես, ջրանցքներ, չգիտեմ, այնտեղ շենքեր, կոմպլեքսներ, պետք է կառուցես, էլի։ Ու քեզ հավասարի հետ է վերաբերվում, չես տրկացնում, էլի, չեն նվաստացնում։ Այդտեղ կան չէ, այդպես մասնակցության, այդպես բաներով գնացած թունելներով, քչեց ու լակոտներ։ Սկսեք, յախ, ինչ է ուզում ասեի։ Այդ շատ մեծ հարուստ պաղեստինցին, այդ շատ տենց Ջարեդ Քուշները անենց էր պատրաստվել, այդովը սեբույցի և վիեկը, ինքը բերում խաղաղություն, Ալամ Ամերիկան խաղաղության ժամանակաշրջան, այդ ժամանակ կոկոլը հոչ էր խաղաղություն երգում, Հայաստան, Արցախ, Մոսկվա, ԵՄ-ը, ուր էթ խաղաղություն, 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 այ քո տիրումերը, արա դու հələ մի հատ քո
չգիտեմ այնտեղ ախորժակի մարսողական համակարգի են դել խաղաղություն բերում են ռեյտինգները, որով դու գնում ես տուալետ ու դուս ես գալի ու չգիտեմ ինչ որ տենց սիգնալի ու մայլ, որ դու ինքդ ներսից խաղաղություն չունես, ոտե դու ես հասկանում, որ էսի վաբշի իմ խելքի բանը չի, ես էսի վաբշի չեմ հասկանում ինչո, բայց ասել են կան, կանի կա ասել են կան այդ սարա, կարող եմ ազիս արդուկի փողերը չգիտեմ որտեից պետք ա վերցնեմ, հերթով կգա կմուծվեք ստե, հարգելի հաջողա գործ արարներ կգա, կս ամեն խուջուջի սարդուկելու վրա, ձեզ մարդը մեկը ես տող պարկետ խուջուջի վրա, սնձ արդուկի ուղի կլնի, այսնց, սարքում են դայի խաղաղության, նենը, իս պաղս տինցուն յանըմ թենդը, որ ներկայա սաղ կամերաները պահում են վրեն, ուզեմ ասեմ իրանց փայ, Ռուբեն Վարդանյան, սա Ռուբեն Վարդանյանի բաները բոլշևիկ աղջիկեք տենց կնանի կան էլի, իրանք տենց ամեն տենց ինքն իրան հարգող, նո հակառակ ինքն չհարգող, բայց իրա կարծիքով ինքն իրան հարգող, երոդիրովն է, ինտելիգենտն է, միջին տարիքի տարօրինակը տենց ոչ բանի տենց չո երազանքներ ունեցած տենց է չհասած ինչ որ միքին, ինքը պետք է ունենա իր այն կումիրը ու մասին ինքը տենց նա չէ որ շատ մեծ բարերար է, նա սիրում է իր երկիրը, ես սիրում եմ իմ երկիրը, առանձնացեք առանձին սենյակ գտեք, սիրեք իրար, հանգստացեք, քանի տենց սեր չկա, մնացած սերերը սուտ աղջիկ ջան, իտո պետք է տենց տունը լինի, տեղը լինի, բան ու դիվա ուզում եմ ասեմ focus please, որտեվ այդ անասունին դնում են սամայլոտ, այդքան կամերաներ, որ տենց վրեն պահում են, բան, ընդեմ ոչ մեկ Պաղեստինը ոչ մեկ չի խզղնում դրանից ոչի մոտը, ոչ մեկ Facebook-ում գրուպաներ չի սարքում, էրը, բայց ինքը չէ, որ լիքը փողը վերում, լիքը երջանկություն, այնքա փորձելու է, հաշտեցման կոմիտե ստեղծի, մեր բոլոր գործիչներին այնտեղ հավաքի, տարատեսակ կալիբրի մարդու իրավունքների պաշտպաններ, լրագրողներ, ինչու՞ չէ, նաև ժուռնաշլուխներ, ինչ որ քահանաներ, եւ վերջի վերջո տնային տնտեսուհիներ, բալիկներ, տատիկներ եւ պապիկներ, քույրիկներ եւ եղբայրիկներ, հորքույրիկներ եւ մորքույրիկներ եւ քերիկներ եւ աներձակներ եւ գրողուսակ ջանդամներ, ցաղին հավաքելու է, շաբաթական երկու անգամ զրույցներ բարի իրանց հետ, որ չես հասկացած, ու դեր գեղում ֆսիխոլոգ չկա, երեխա կասեքի պիտի միլիարդ ձեռը գա, ինչ որ տենց ովհետև նա ժողովրդի մարդ է, օքեյ, մի հատ խոսացի, երկու հատ խոսացի, գծի ձենգի զին, ի՞նչ չեմ դու զգալ ես բլոկադա, այս տղա ջան, ես ի՞նչ մի հատ աշխարհը ցուրտ է եւ խապուսիկ է վիճակը, որոդի քո փողերը պիտի վառենք, դական ենք, բայց քի հետ չենք անում, ի՞նչ ես տեկ ատարվում, ապես դնում է սամալոտի մեջ դրան, ասում են՝ «Դավայ ցիկիշնես կեթա սնդե ու կպատմես, կպատմես, ճարեդի ինչ լավ տղա է, բա ճարեդի կնիկ ինչ լավ տղա է, բա ճարեդու ճարեդի կնգա երեխի ինչ լավ երեխեք են»։ Բա որ էտենց Իվանկան իրանց դրել էր, իրանք վիդեոյի մեջ էտենց չինարեն էին խոսում, հաջորդ օրը իրանց պապիկը Չինաստանի վրա սանկցիաների առաջին փաթեթը կիրառեց։ Մեծ кайֆա։ Իհովեց սա։ Ատենց էլի։ Գալիս է տենց իրանից գող, տենց ուզում է սամայլոտից իշնի, գալիս են ասում են՝ տղա ջան, էսի չունայած համակենտրոնացման ճամբարը, բայց հարկային համակարգ ունեցող համակենտրոնացման ճամբարը, մենք բացահայտել ենք, որ դու ծիտիլոն տարի առաջ ստեղ խոսքի սերմուշկայից չրտել, հարկը չես վճարել, откуда вывод, ապե ջան, դու կամ նստելու ես բանդ, կամ հավաքում ես քո նյմ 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 սաուդական գահաժարանգի կեղտափողերը ու ծյուծյու ես ելնում ստուց, եթե շատ ես դարտանում Պաղեստինյան հարցերի բաների համար, ստեկա ցիտիլոն հատ կազմակերպությունների ցուցակ, որտեղ Պաղեստինի երեխեքի, Պաղեստինի երեխեքի մամայի, Պաղեստինի երեխեքի կոշիկներ, գուլպաներ, գլխարկներ, էսի դոդը շատ լավ գիտի, անցուկ միջև ինքը կարա տենց մարդկանց ասենք խալաձիլնիկը բացում ես, մենքի դոդի ձվերն է, մենքի դոնի շշերն է, ասեմ ձվերը շշում են կալբասներին, որ էլի դոդնա բերել, որտեղ դոդը արտադրամասունի, Մարկիզը, Մարկիզը, Մարկիզը Կարաբաս, Սաղիրաննա, Սաղիրաննա խալաձիլնիկն էլ իր վերածը Դուբայից, որ ինքը խալաձիլնիկ սարքել չգիտի, ինքը չգիտի ոնց սարքի մի բան, որի մեջ սարքում են խալաձիլնիկ, որ դու չբերես Թուրքիաներից, եսի մինչերի տակ չպարքես, այնուլես արտինաբերություն, հայրենա տան ջրում ես խալաձիլնիկը աճում, ու քո ազգում ունենում ասում մալադիս, ու վրան գրում ես դոդ, սառնարան դոդ, 2020, ու թե 2020 էդի լավ թիվա, կամ 21-21, բայց այդ մոտ արդեն չես լինի, բայց կարաս ցել դնես ասենք թե, ոչ մեծ ակազմակերպություններից պիսը կա ախպեր ջան, գնա բարեգործություն արա, հանգիս թող, թող մեր մահով մեռնենք ստե ախպեր ջան, ու տենց են ելնում ա, հայրը չէ, հայրը այն, որ
Ինչ հետաքրքիր, այն հետաքրքիր առաջարկներ, այն բան, ասես Բուրատինոն չեն նայել սովետական էդիշին, դաժե ամերիկյանը չեն նայել, ջանդամ էտ ամերիկյանը գոնե նայացած լինեին. Too good to be true, ա, չէ՞, էտ ամեն ինչը, որ ձեզ բերում են ու տալիս են. Էդ ա եղել իր առաջարկը. Խաղաղության պլանը եղել ա դա. Հիմա այս պատմածիցս չխաղաղության հոտա, օրինակ դուք ձեր կաշվի վրա որ զգա, դուք հիմա խաղաղ եք? Ոչ խաղության համաձայնագիր կոչվածը, որ այդ աննասունը խոսալով է, թումա այն եզնի ասում է, «Քայն չեմ ստորագրելում»։ Դոթորակդ կտենաս, ստորագրած թուղթ չտենաս։ Հարց տամ էլի, հարցի առաջանում, ինչի այն եթե հիմա չի ստորագրում խաղաղության համաձայնագիր։ Ինչի՞։ Որտեվ կետերն է պետք փոխել, որտեվ մենք, երբ որ գնում ենք ամիկյան համասյան ու PowerPoint presentation-ներ ենք անում միջազգային դիվանագիտական հարաբերությունների դպրոցում, որտեղ մեր փոփոխ ամերիկացի պրոֆեսորներ դաս են տալի, ընդեւ ասում են, կետ համամիկ, մենք պետք է վեցնենք փաստաթուղթը։ Սկզբում անենք այդ փաստաթղթի նախագծի շուն պրեզենտացիա, հետո մեր դասընկերները, մեր քուչինգերները, մեր կուսակցության ընկերները, եւ որտեղ որ այտենց հետ արքի տեղի աշխատում են ընկերները, սաղ պետք է սաղ կաֆեներում, ռեստորաններում, հոթելներում հյուրանոցներում սաղ պրեզենտացիան, սաղ պետք է նայեն, կարծիք պետք է տան, պետք է ծափահարեն, պետք է դնեն Facebook-ում։ Այսօր իմ մոտ շատ կարևոր հետաքրքիր պրեզենտացիայի օր է, ի սանդադացել եմ այս խաղաղության համաձայնագրի հաշայի կետերին, եթե ինչ անվճում է, որ մի պետք է գեմ կետ համամեկ ու պետք է սահմանագիծ բարի փոխային օգտագործի գծա սահման բարը, իսկ երկու կետում մենք ուզում ենք ընդդիմ նեգավը հետ քքի փոխադարձ Մխիար Գրիգարյանի ռեկավարությամբ յետիտակրկիր կոմիտեա, որը միևնույն ժամանակ պետք է նաև ամերիկացիների տակ պարկածի լինի։ Մի օր իր ամոթ բանը ամերիկանսկի բուրգերների օրը, այն մի օրն իր ամոթ ռուսկայ բանյայի օրը։ Այդ օրվա խամիեմա մենք ամ ռուսկախոս պետք է գրենք այդ երկրորդ պարագրաֆը ու կետը, կամ պետք է լատինատար գեղեցիկ հայերենով պետք է գրենք, չի կարա սա խառնենք իրա։ Ոից կախում ու հիմա չգիտենք, պետք է հագենք ադրբեջանցին Լարա Ահարոնյանը իր LGBT իրավունքներով զբաղվող ՀԿ-ի շրջանակներում փակագծերում ես կավելացնեի, չգիտես ինչու, բայց քանի որ դուք Պրադվինը դուք չեք ավելացնի, նշել է, որ չի կարելի պատրիարքալ եւ ագրեսիվ եւ միլիտարիստ Շուշեցի եւ Ստեփանակերտի տղամարդկանց ոչով խոսի թշնամու հետ, որտեւ չկան թշնամիներ։ Դա մեր գլխում է, կարևոր չէ մարդը որտեղ է ապրում, հողը կարող է լինի այստեղ, ոտի եկեղեցի, հողը կարող է լինի այնտեղ, ոտի տազիկներն են, ես ունեմ տազիկ ընկերներ, ուզում եմ այդ ամիանցին, չայ խմեմ, պիզիմ լայցա ըլնեմ, հենց ընդդեմ պիզիմ լայցա եւ յայցա ըլնեմ, հենց Բաքվում սաղետը չայ կխմեմ, էդի պրեզենտացիա 7 կետնա, հետո 4 կետում ընդեն նշված է, որ ոչ միայն հաճախը պետք է տանք, այդ փակածը, քանի որ աբեյություն չկա այսում հողնա, ընդե կարելի է մի բանը նվիր տա մարդկանց, ասի որ հոդված չույս կետ չոթում, անկախատեսելի սուրպրայզ, մենք ուզում ենք շատ մեծ գեղեցիկ նվերներ ենք ուզում անեմ այդ ազի, որտեվ չայի կխմել ենք, մեզ արդեն յայցի կգել ենք, մեզ արդեն շատ լավ ենք զգում, կարելի մեկ չի եկու, ինչու՞ չէ կարիա 8 գյուղ տա, եթե 8 գյուղից ովևէ մեկի հապացում կան հայ զինվորականներ, այստեղ անդրադառնում ենք այդ համահինգի բոլոր զինվորականներին, հայ պետք է այրել, գերի վերցնել, որտեվ ագրեսիվ չար միլիտարիստ։ Վեցերորդ կետը ես ցավոք սիտի չկարողացա գրել, քանի որ կեպոյ զբաղված է 5 կետերը գրելով, պրեզենտացիա անելով, տեքստերը փոխելով եւ մտոյելով իմ հայրենիքի մասին եւ այս ամենը, ընդհանուր մինչեւ այդ ընթացքում տուալետ գնալ գալը ես զբաղված էի դնելով Facebook-ում եւ իմ ընկերները տակը գրում են, սիրուն ես, ինչ լավն ես, ինչ լավ պրոյեկտ ես, ինչ լավ դերանա, թուրքը եկավ, մտավ իմ սպալմի ու ես էլ չկամ, ես գրում եմ այս գեղեցիկ ստատուսը Facebook-ում արդեն անդրաշխարից, ըստ շատ հավեսա, ինչքան դեբիլ կա մեր ազգի բոլոր ժամանակաշրջանների Պետրոս գետադարձի ղեկավարության պետվում է նույն երջանիկ, շատ տակ կոցը երեխեք անենց տակ, հա, այն որ հիշում եք, այն որ Քորլևոնի ժամանակ մինուս 23 աստիճանին առանց տաքության սենյակում, առանց լույս, առանց ջուր, առանց
Գազ առանց հաց ուտել, սոված սատկում ենք և շնչում ենք դիմացի շենքի միակ կվարտիրայում էպվող սիգայով տոլմայի հոտը, մեկ էլ ասում ենք, որ բայց ինչի ես ամեն ինչով հանդերց, ամբողջ երջանկությամբ հանդերց, շատ են սառում մեր ոտքերի վերջույթները և երազում ենք տաքության մասին, այդ կացայում այդ ես տաքությունը, կծիչ չայ խմես, համ քո ոտի մատերը, համ պետրոս գետադարձի ոտի մատերը, ինչու չէ նաև բոլոր թավիշների, մգերի, գգերի և շգերի, սաղի ով կանդղելով կալու լուշ մուլուկոր, բաս սյամոն այդ կացայի ծնդրալնի կետնա, ինքը ոչի բլբլթու, ինձ սատանեքը ծիրում ասնց կրակը մեկու մեջ, նենց հանեն, ինչ ճակուզի էֆեկտ աստացվում, մեկ ասնց մի տեղից հանկարծակի ասնց բլթում ա, հենց որ բլթում ա, այդ են սատանու ընտրյալը, ինքը ասնց տեղից շորժվում ա, որով հետև ինքը տենց ընդեղ, որ մենք դիակ վիճակում ենք, հոգի չկա, դու մենակը չես կա շարժվես, սատան են պտի կես են շարժի, ոնց է տրամպը շարժվում, ոնց է բունգերշլուխ են ուզա, վայն ոնց մորա, ոնց է կոկոնը հեծանիվ կշունչ է, չաղ դիակը, իրա լեշ պորով, հոտ հանելով, այդ են սլանում ա, Մոսկվայի ասենք թե համաձում, ապատս խնարվարձաններով, այդ են բրդումը, մեկի սյամոն այսիս տեղիս թրնում ա, ոնց որ ամերիկյան են կինոներում, որ կա վանի ծննդյան տորթի մեջից, մեկ եմ ես ստրիպսի զորշայա դուզ գալիս է տենց էլի, այդ տենց շոուներ են սիրում ընդեղ, այսպիսի պրիզինտացիա է, այդ Տրամպի խաղաղության ծրագիրն է, ես ուզում եմ հասկանամ, դուք այդ որ կետին եք հավատացել առասրը, խրասրը գիրծեք դուք դուքի խաղաղությանը, ուզում հասկանամ, որ պահին եք դուք դեպիլացել, այլի, որ ձեր կարծիքով դուք դեռ պետք է ինչ-որ կետեր քննարկեք, ու չհասկանաք, որ նա ոչ միայն չի ստորագրում, որտեվ ինչի ստորագրի, եթե գալու եք ես սպանի, խոսքին կմտնելու խոնջարանում, քեզ ուղարկի, սենց պրիմոյ ռեյսով, այսինքն բան էլի, ուղղակի պետրոս գետադարձի սնց ծոցը, ու քո միակ հույսը ատեիս դուզ գալու, ըլնելու է ինչ-որ պատահական շատ բարեսիրտ մորմոնների լրիվ անկապ աղոտք ինչ-որ յուտայի գեղերում, որտեղ իրանք որոշելու են, որ սաղ 1.5 միլիոն հայերը, էդի դրանք յուտայի մորմոնական սուրբերն են, իրանց հոգիների համար պետք է աղոթել փրկել, բերել յուտայի յաներ, որովհետև յուտայում էլ ոչինչ դժոխի կացաներ կան, էլի ախպեր, ասենք, տիլոն կիլոմետր գետնի ներքև փորած սիրուն սատանեկի վրա վիխտով, լիֆտերը, բաները, էդի գլենդելն է սատանեկի և իրանց կացաների, կարելի է ընդեղ օրինակ տանել, հետո կաթոլիկ եկեղեցին ա միջամտում հռոմի պապա, չէ, ասում է, այս 1.5 միլիոնը լրիվ իմն ա, տղա ջանեսի իմ դժոխքն է, այնպես ոչինչ դժոխք չի, ոնց հայերը տենց աշխարհով մեկ խաչքարեր դնելու, պետում լացում են, պետում լացում են, տարին մեկ, այս անգամ ուզում են տարին 2-3 անգամ տենց առիթել, հիմա դա Արցախի համար առանձին խաչքար, ոնց կարելի է, արևմտյան հայերի կոտորածը ունի խաչքար, ասենք ախպեր լուբո իրեն հարգող արևելա այդ տղը պտի, պտի ասենք տենց Փարիզը պտի իրեն խաշկանը լնի, դա տարի մեկ հավաքվիտի ժողովրդը աղոթի մատաղանի բանը տենց մի քիչ ու տենց ավելի հավեսով քեֆան է, էլի քան այդ ֆրանսա հայերը, ինչ ոնճաշոկը դրանց քեֆերը խաչքարի մոտ բան, ընդեղ արցախցիք ասում են էլ մի ռոպե, մի հատ էլ մենք առանձին խաչքար ունենանք, տենց օր, տենց բոլոր երկրների հայերը մի առանձին տոնական կալենդար են ունենալու, առանձինը տենց գնալու են խաչքարից խաչքարը, տենց հիշեն, որ հայ են, որ գործի չի տանել երկրում, որ դե ապրում են, ու շպալյուբոմ ոնց այդում ենք դժոխքն ա destination-ը, ես ուրիշ ձև չեմ կարա խոսում, զորի, որով հետում եսի սենցիսի կյարջի, որ մենք ապրում ենք էլի, մարդիկ նստել լուրջ դեմքո, ինչու նա չստորագրեց համաձայնագիր, այմա որ Տրամպը եկավ, նա կստորագրի, դաժ եթե ասենք Տրամպը եկավ, ինքնը ստորագրեց, այսինքն դուք օքեյ եք, այդ սաղ, որ տենց գնացել ա, ու ձեզ պետրոս գետադարձի բլթոցից ուրած ոտի ճկույթամատի ծեր պետրոս Ղազարյանը իր ստուդիայից ամեն իրիկուն ձեզ համոզի, որ թուրքը դա մի շատ լավ բան է, այս համաձայնագիրը մի շատ լավ բան է, այս համաձայնագրով ես ու անասուն կնիկս տուն ենք պահում, խալադիլնիկ ենք լցնում, որի առաջին լցնողը ներսի եղել ա Դոդի Գագոն, Դոդը մեր բոլորի սառնարանների օրիգինալ լցնողն է, մենք այդ լցածը մինչև հիմա ուտում ենք չի վերջանում, որովհետև անսահման է սերը Դոդի, ինչպես ասում էր Էյնշտեյնը, ու դու կտես նստելու եք, ու դու կտես ասելու եք, վաո, փրկվան, մենք պարսիկների դիվիլարը փողը վեկալ ենք, կտես լրվեք, միատ կտես Դոդի լցած խալաձիրնիկ էլ ձեր տունը կլներ, ну как вы это представляете, ну ջոգ եմ էլի, ես ուզում եմ մտնեմ ուղեղներիդ մեջ ու հասկանամ ոնց եք մտածում, որտենց եք մտածում, որտեղ թեման համաձայնագիրն է,
Այդ տես չնդիմադիր մասը կա, չէ՞։ Սիրումը վերցնի, սահմանադրությունը, շիվարշի, տերևար, տերև, նա-նա-նա-նա, աշուն ձմեր գարուն ամար սաղ սեզոններով այդ խեղճ սահմանադրությունից սարքի կորած փախած հոդվածների ջունգլիներ, արանքում նապաստակներ գտնի, գելեր գտնի, օձեր գտնի, սկյուռիկներ գտնի, ամեն օձ սկյուռիկ նապաստակ գելի համար մի հատ առանձին աղորդում այդ առանձին ստուդիայում, մի ստուդիան քիչ է, երկրորդ ստուդիան պետք գնալ, էդ լակիչ, երրորդն էլ պետք գնալ, հետո պետք է հավաքվել 3-4 հոգով, նստել, նապաստակ գել օձ արջ եւ վաբշե այդ սաղ անտարի կոնստիտուցիոնալ մասին մի հատ առանձին պոդկաստ անել։ Մի սաղ ընթաց գալիս է թուրքը, ամերիկյան ոճով ա գալի, որտեղ դե նահատո շատ պրադվին ու կինես այն նահատո են։ Ռուսներում էլ դա ռուսների մեջ էլ տենց կան պաշտոնյաններ, իրանք մտածում են, որ նահատոն դա մի բան է, որից է սա Թուրքիան նախևառես, Թուրքիան դուս ա գալու, հետո Ֆրանսիան ա դուս գալու, հետո Իտալիան ա դուս գալու, Գերմանիան ա դուս գալու, ու սա բա Բրիտանիա վաբշե դատը ընդեղ դժողքից, Պետրոս գետադարձի, կացայի, կողքի կացայից, Ֆիլիպին ասելու, այդ տղամ, նատ ուրիշ ձեն եմ լսում, մի րոպե, ձեր մի հանի, Սատանեկ ջան, մի րոպե մի բլթցրեք, որտեվ ընդեի ասողն էլ ա տադը, հլը մի վարկյան, ինքնը զասլու գաներ ունի, որ տադը Սատանեկին ասում եմ, մի բլթցրու, Սատանը չի բլթցնում։ Ոնցորդ է ներքին ձենս զանգում, մի վարկյան, ինչ ես ասում ներքին ձեն, տադին հարցնում ա, ոնցորդ է այդ հայերը ընդե ինչ-որ մի բան, ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի ձև, թեմա չի, աղբեր ջան, հենց մի Անգլիա ջան, դու սարի նատոյց, որպեսի քրիստոնյա հայերին փրկես, դու սարի, ռուսների խաթեր համար, չէր կարելի պարզվում ա ցարական ընտանիքին սպանել, դե հիմա սպանել ենք ինչ, դուս եկեք նատոյից, քխ, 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 այն Մակրոնին էլ ասեք, ոբշեմ, ինչ արեչի արե մոռացած ա, Բրիժիտիկին էլ հետը տենց բերի, tea time together, we're going to have tea and biscuits of peace, and at the end we're going to sign a peace agreement, այդ դրանից ենք ստորագրելու սաղս, նա պես ոչ մեկ դուշ չի գալի, էդի ես չեմ ասա երեխի, էդի Մակրոնն է ասել, ինքը ֆրանսերեն է ասել, բայց ինչո՞ս ես, ոնց ասեմ, այդքան է ֆրանսերեն չէր էլի, ոնց ու սենց անգլերեն տեքստ կարդաց, էդի շատ խնդալու էր, այսօր կարդացել, ինքը խնդացել եմ, սորի, ես սենց բաներ ունեմ, որտեղ, ահա, վալա, այն որ սենց լավ ա սկսում, ու մեկ է սենց փչանում ա, էդի բաբշետը միջի վիճակագրական ֆրանսիացու կյանքն ա, սեռական կյանքի իմաստի մասին ա խոսքը, ուրեմն, շարունակում ենք, որտեղ նյութական իրանց մոտ ավելի կարևոր է, թե սեռականը ինչ եղա, որպեսի նյութականը լավանա։ Ուրեմն, պրեզիդենտ Ֆրանսիա Մանուել Մակրոն վստուպայ на саммите Европейского политического сообщества, Европейское политическое сообщество, shoot me right now, заявил, что страны Европы не должны вечно делегировать вопросы безопасности Вашингтону. Ռուս փորձագետները արդեն այս վերնագրից այն որ մի այլ կարգի խզղնել են, ծափարություններ, անիլյուբեց զապը, ֆրանսուզ, ֆրանսուզկա կուլտուրա, լիտերատուրա, իստարիագրաֆիա, ու սենց բավոր ասում ենք իրենք նատոյից դուս են գալու, որ չէ միրոպե, ապե ջան, ավատքով, լոխումը դիր, պապի լոխումը, գնա տուալետ գցի, ջուրը քաշի հետ արի, ապրես, շարունակում ենք. Есть ли жизнь на Марсе? Есть ли жизнь в Макроне? Хотим ли мы читать историю, написанную другими людьми? Арце, Рачану, арце, бур, арце, вас ксюм. Эрепма, портенс, ну, сейчас, в англиации кета, тенс, патис, ксюс, это инкта Ротшильд, нари, вана, золотой мальчик, кена, бутер вахтманит, тенс, отрывать в бункер шлюха, ну, инкоколика. Хотим ли мы читать историю, написанную другими людьми? Ոչ մի ռուսփորձագետ չի ասում, տղա ջան, ինչ ես հարցից սկսում, դու պետք է ասես, մի խաթիմ, մի նի խաթիմ չիտաց իստորիա նապիսանը դրուգիմ լյուդիմ, չէ, ռուսալներ տապ, ասես, բայց չէ, մի խաթիմ, parce que il est français, il est very very polite, he cannot speak like that, so we say polite, as polite, մեր տունը քանդելա, քաղաքավարության վնասներ, հորը սարը, խաթիմ լի մի չիտաց իստորիա նապիսանը դրուգիմ լյուդիմի, про войны Владимира Путина. These are the wars of Владимир Путин. Ре, малака, эси сатерай анасун. Асте, чен асун. Эси сен сан картмен асун мен, эти, эм, вор сен войны Владимира Путина. Апе, дугас.
խոստանաս, որ ՆԱՏՕ-ն այսիաներ չի գալու, սաղ սովետով հելնենք, փլվենք, իրար մորթ ենք, սպանենք, տալորով հաց ուտենք, քորի սառը բնակարաններում ապրենք վերջի վերջո, մինչև հիմա գրզոտ են անք դեմներս այդ այնց, ու դու հելնես ասաս ասի Պուտինի պատերազմը, կողանասում տիրոշ մայրիկն էլ ըտեղ, բայց դա ես եմ ասում, ռուս փորձագետները դեն, ой, ինձ մինչև իրենց վարձունքները, про выборы в США, а или про влияние Китая на экономику или экологию. Или же мы хотим писать или собственную историю. Это харцакан нишанов нахадасчуннера. С кем он разговаривает, с мухами, там, с кем? Хотим ли мы читать историю, написанную другими людьми, про выборы в США, про влияние Китая на экономику или экологию? Если бы я не думал, что ты поген муната, и не купоген, а лиса рочит на риде, зато мят март, где мы спай дручан бак в бантума. Кому, кому моментов, ты че мазы бак в бант? Вась по-любому, франция там патнусян меч, бант, даже говорит, что вартен, даже бастион бар, а тут сагали, кем бежан, химит чуанг. Եթե քո երկրի մամլո միջոցներն են դրանց տակ, ասենք ով է ինչ բացատրելու ձեր հասարակությանը, ձեր մոտ կաթոլիկների մաման է գլացացրել, այնպես որ ասենք ցույց ասեմ, փիլիսոփա մարդը եկել է կանգնել եկեղեցու մեջտեղը ու գյուլել ասել է հորս արա, պեսի երկիր չի, որ ես ապրում եմ, շարունակում ենք, ասում ես լավ, առաջին բարբերությունը հարցերով, երկու հատ բարբերությունը հենց կա, կարող է հարցերի պատասխանները դեռ հենց են, մոտենում ենք ծանրաձողին, տղա ջան, չէ, էսի ծանրաձողին մոտեցա, չէ, սորի, էսի կավիճներ, ձեռները կավիճ ով բանարեց, մոտենում ենք, տրեյները, դավայ, բրիժիտը, ասում են, you can do it, ինքդ բիլակարի կբաքսյոր, տղայաբար, մոտենում ենք երկրորդ պարագրաֆին. Мы не можем позволить себе исчезнуть в геополитическом смысле. Ты сколько лет Макрон она суна, коки пагуин ангера. Есть карамасем, кокенга, хавайн торчики, амена мед, еркер пагуин. Форсенс ваху, я сен снаймер, а сумерес савах я сен стерну каблук на ребра. Ахчик, я не кшна занков. Пать воч ахчика, воч гири на занке инча. Асне карач. Ուզում ասեմ գեոքաղաքականության, բայց քո քիպ ընկերը զբաղվում։ Չէ որ դու մեծագույն իդիոտ ես ասել ես որ մենք վաղուց որոշել ենք գեոքաղաքականությամբ չզբաղվել, որտեղ ո՞ր զբաղվում, հա։ Էդի տեսել ես որ ինքը արդյունք չունի։ Էդի տյանք, էդի դու պետք է ռոշիլիտակ պոլեստի պարկա ծննես, կնկատ մազենը զարանի է ուտրոբեի գենափոխանակված ընենց որ ինքան թա տենց ուղի ղաճի, այդքան արդյունքի փող չտակ, ասեմ քծիպ ժողովուրդ է դրոջիլը։ Շատ քծիպ։ Ես քեզ կարեմ գարանտիա տամ, ինքը քո ոնց ասեմ, այդ տուալետում ինչ որ արտադրում ես, այդ անալիզներից էլ է ինքը փող աշխատում ջոգի, այսին քո տուալետ գնալ դու զգալն էլ է իրանց վրա, իրանք էդ էլ են հաշվում, ուրեմն ասես հենց, ինքը որոշել է գեոքաղաքականությամբ զբաղվի կյանք, օքեյ, պրեստավլեիշ, ուրեմն ասես հենց, մի նի մոժեմ բիտ վսիվո լիշ ռինկըմ, գրզո, թքիր պայտիկիստը, այդ որ ասում ես, այդի շուկայական երկիրը, համի Մակրոնը, որի տենց դես մոնակոնիցա բանեսյանը տես տեղը սիրում ես հետա, դի վրանսիական կուլտուրա է, այ անկուլտուրական անասում, ասում են եմ ուժեմ բիտ վսիվոլ եշ վրենքըմ, պրիստավլայաշ, մինք չէ պտի պետություն մտած են, ակածվիցա, կաղես ջարմեն դու էլ կաշես վերջում երորդ պարագրոֆի, հլը տեն ենք, что следует за другими, всего лишь рынком, что следует за другими экономическими силами. Эмбур Тахаджан, Бриджит Ахчас, да да, са только не кеса яхчик, джан, аса Тахаджан, хамарцак, аса естерем, аса Абу-Ла-Ла, Махарин, Эрчакабор, Банастехца, Багдадид, аса, савож, Америка, Кутилош Майрика, а ярек гишер вонц, Германия и экономика и маман, анэнц тагэцир, вор коалицион гавэрмэнта гэнац, к чёртавай матери, у Иранг има импичменти процесс ես սկսելու հունվար ամիսով, կարաս դրանից մեր մոտ չանի, շատ եմ խնդրում, շատ եմ ալնեք, իտիպ, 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 այնց էլի, օքեյ, так что, մի դաժնի դեստվվատ, աստե Մակրոնը կատաղումա, ջղայնը, ազարը պարկացելա, սուս, ձեներդ կտրեք, գրզոտ դու վապշի սուս, ուրեմն շարունակում ենք, ой, мы должны действовать, мы должны отстаивать свои собственные европейские интересы. Ими свои собственные или европейские, кянг? Эти чмазы, это Европы, кезасам, Европы, мят сирун цитахчике, Либанани, тир кагаки, хин, майра кагаки, такабури ахчика, Зевса ира Зевсалов, цела цела ретора, гидес цела налевонца, ну, бай Зевси чапчи гидес, Мишель Кракана, չէ, ես այսպես ուղիղի չէր, որտեղ էլ սիրուն աղջիկը հոտ էր առել։ Գնացը տեսել էր տիրի թագավորի աղջիկը Եվրոպին, այնտեղ էր գլուխանում է։ Սուսփուս,
Աղջկան ասենց հիպնոսացրել, աղջկա հելը նստել էր մեջքի մոտ, ինքը կին հարգող տղա, ձերմա ես եթե մանասուն չի, բերել էր Հունաստան, ասել էր հորս սարել, ախպեր ջան, դու կլնես իմ սրդի Եվրոպին, ու այս սաղ մայր ցամաքը քեզ կյանք, իմ երեխեքին ընդ մեկին մի հատ գեղ եմ տվել, Սպարտանա, այս մեկին Աթինան եմ տվել, Սաղուրյան մի սեն ուտում, այն մեկին Կրիտին եմ տվել, այս մեկը Իպիրոսում է, այս մեկը Կիպրոսում է, այս մեկը Ռոդոսում է, Դա ո՞վ քեզ են մնացածը տամ, իրանք չգիտեմ, որ այդ մնացածը կա, որտեղ դա ծով չկա, արև չկա, արև արարում են, հավես չունեն, այդ ցուրտ մուրտ տեղերը, դու նորմալ լիբանանցի աղջիկես, ամեն ինչին կդիմանաս, դա վայցի, ասում եմ եվրոպեյսկի ինտերեսի, սոբստվենի եվրոպեյսկի, է որ քեզնից առաջ Սարկոզի կար, հատկապես Սարկոզի, է Մակրոն, հիշում ես ոնց սաղով կերակ Դանիել, բանը Դոմինիկ Ստրոսկանի գլուխը ոնց կերակ, որ ինքը չելնի, որ դուրն ես, հլը Բրիջիտին հարցրու, էտի կյալա կերած կանի կակյանք, հլը հարցրու, ասա երազումս մի մաքի է, կաղմոտս հարցմունքի, չգիտեմ, հալալ մի քեզ չգիտեմ, չի, ոնց էր համը, իմ Դոմինիկի, Դոմինիկն էլ տանց, գրզոյոտ տեսակեր է տարումով, բայց վերևի հարգը, ինչ ուզես, փիլիսոփայություն, կորոնագիտություն, դավանաբանություն, ֆինանսներ, տնտեսություն, սոցիալիզմ վերջի վերջո, պատկերաց տաբլյայցը, լավություն, ընկերություն, ախպերություն, Բերլուսկոնի հետ, Պուտինի հետ, լավ տղեկի հետ, Եվրոպայի ջոգի, вот это были европейские интересы, это были времена. Ой, я полирам дрим пчатри Нью-Йорк-то, какая-то горничная, джогумес, Американ ара, дзэс пчастма хава карари левело, бэли. Макрон джон, ба бан чари, тага джон. Инка инч эр узум анер, инка воч мэн еврон эр узум стэх, цэру гидер вор еврон кара ужэх тага ални, ефор Чинастани, Русастани, пэс тага че, нэ арабнери, воч мэк чикапнум харцы луцум, энк тютю стэйц Америка. Դամա Դոմինիկ Ստրոսկանի գլուխը կերան։ Հունաստանում կերան Ցոխածոպուլոսի գլուխը։ Պաշտպանության նախարար, то есть ով որ այդ եվրոպեյսկի ինտերեսի, քանի ման լնգուլավազը, ոնց են Սերժ Մերժողները, որ ծնված օրից իրան ինչ որ բանի հասել են Սերժի շնորհիվա, ու Սերժ գլուխ են իրանց արևին ուտում։ Այդպես քանի ման լակոտները Կերեք Ստրոսկանի գլուխը, ու եկար ընկա ենք ետ է, որտեղ մարդը Սախկյանք աշխատել է, այս Փիլակյանը դրել էր, որտեղ պտի հասնի, ինչ որ ռոչի քիթ համակրում, մտա դու ես գալի դու, գալի կպնում ես Սաս ջանին, ախպեր ջան, իմ ջանին ես կպե, այդ ինի պրավիլ նկյանք, չի կարելի մշեցիների ջանին կպնել, մենք դրանից զզվում ենք, ու հիմա ասում ես, որ ակասիվից քեզի պետք է բան, սոբստինի եվրոպեյսկի ինտերեսի, որտեղ այդ մարդը ասում է, ես եվրոպական բանակ եմ ստեղծելու, այդտեղ ես կասեմ, դավայցի հավակով ջան, գնում ես տուալետ, ջուրը բարձրացնում ես վերև լոկումը մեջից, հանում ես, սիրուն նստում ես, ոդիդ գցում ես, ոդիդ ուտում ես այդ լոխումը կյանք, ու առհասարակ կարաս ես լեկցիան չլսել, կարաս են դժողքից են աղջիկը պրեզենտացիա անում, համաձայնագրերի մասին դիվանագիտ, այդ դրան լսի, ով աշտերը դբացելու ես, կյանքը չաղ, բախտավոր, գունավոր, սիրուն, տժիկ, տժիկ, տժիկ ու ֆռում ես ու տկում ես սաղ Մոնակոյա։ Օքեյ։ Էդ էր ուզում աներ այդ մարդը, որովհետև եթե դու փող ես ստեղծում, որը ճիշտ տղեկ հետ աշխատելով բազմա պատկվում է, հարուրա պատկվում է, դու պետք է տենց բանակել բերես, այդ իրը կարմակ ձյաձյանագրը, բայց չեմ բարձրացնում քո կյանքը մի կարթա, ոչ վնաս չունի։ European army, atavatkov loch folis ole visa kaluga evropakan banaka tulkakan banakin esi ali idi sudai kutirosh mayrika esi skyper kaytsera siria tgtga jan ale mirope ale met oragiret beranasun tadu mota tadu korginer tsamelen tarelen booking emi sadum thagelen tgtga jan vej shiketas kporis kahanes tei tsara vonts es kitet porum sagore aitens ketas kporis kanes kberes hm dominik is lav tgas թե Բերլուսկոնիից ես լավ տղա։ Շարունակում ենք, հլի երկրորդ պարագրաֆում ենք, մի քիչ հույսերա չէ առաջացել, առաջինում տենց մութ և խավար և հարցեր, երկրորդում փորձում ենք պատասխանել այդ դժվար հարցերին, բայց այն որ ես սրանից լուբոյ նախադասություն կարող էր վերջում հարցական նշան դնել։ Так что мы должны действовать, мы должны отстаивать свои собственные европейские интересы. Ну, в кассе, я же вахме масса, иди Доминик Чанен, кам Строска, ну, сори, кам Бан, Сахкози. Мы должны верить в нашу стратегическую автономию и суверенитет. Ах, перджан, я фордуин засме, стратегическая Бан, это автономия.
Լավը չես ասում ժողովրդավարության բաստյոն, հերոնի տեղից։ Ես ավտոմա ստրատեգիչիսկայա, ավտոնոմիա, ախպեր ջան, նշանակում է զորքդ շարել ես, ոչ մեկի դու այդ զորքի գործողությունների համար աչոտ չես տալի, բացի մակում, մակով, միջազգային հանրային իրավունքով սահմանված նորմերով պաշտպանված կարգ ու կանոնով, որտեղ դու նստում ես նորմալ չինացիքի ռուսների հետ, նիվպենդրիվոյշսե, էլի, որ քո եվրոպան ակազվեց աֆրիկայի շատ ավելի մեծը, չէ, դու այսքան եք, իսկան եք, իսկ աֆրիկա, այսքան է, այսքան աֆրիկայի այսքան ռեսուրսները, գալի լցվում են ձեր այսքան երկիրը, որտեղ տենց հելնես, տենց պիտու խավարի, տենց քայլես, այդ պիտուխին այսպես կպցնես դրոշիդ որպես սիմվոլիկա Ֆրանսիայի, ես պիտուխեմ, ես պիտուխեմ, կամաց մի քիչ հասկացենք, հերիք այդ սա խավարին հավաքել եք ձեր քյալին, արա, գլխավոր հավնը բունկեր շլուխենը։ Չես կարա այդ кайֆերը անես, չէ՞ արդեն դրանից հետո։ Դու չես կարա գաղութատիրական кайֆեր ունենաս։ Չես կարա ասես, «Եվ ֆրանկոֆոնի, is a very good idea and we are organizing all over the world beautiful conferences»։ No, no more conferences, կյանք, Աֆրիկայում խոսում են աֆրիկերեն։ Կամ ռուսերեն, ասենք համապատասխան, կամ չինարեն, բաբշո ասենք թե համապատասխան, ինձ նեմեցերեն, ֆրանսերեն, անգլերեն, այսին զզվել են արդեն։ Ասում են գնացեք ստուց։ Իսկ երբ որ դու ցենց աշխատել իմ ասած ձևերով, Դոմինիկ Ստրոսկանի ասած ձևերով, դուք այսօր կլինեք լրիվ ուրիշ տեղ, բայց քանի որ դուք ցենց քաձի թուլա եք, այդպես քաձացել եք ու դրանպես տանք նույն էլիտան, որի ներկայացիչների ազգականուհի էր գալիս Դոմինիկ Ստրոսկանի կինը, որ մարդուն դրին փչացրին, իսկ ինը մնաց։ Ես ցենց քեսը Հայաստանում էլ գիտեմ, չեմ ասի, էդի թող բան կլինի։ Մի օր տենց գեոքաղաքական բանի ինչ անունը, տենց հարցեր կդնակ էլի խաչբարի մեջ, ում եմ փչացրել, բայց կնգա ոչ մի բան չի եղել։ Ո՞տե։ Իրանց ազգիցը։ Ուրեմն էս սսեն, ստրատեգիչիսկա ավտոնոմի սուվերենիտետ, ըստեղ սսեն սիրուն փագում են երկրորդ պարագրաֆը, ու սսեն ցիս չալաղաճ բաներ ասես, ոգևորվում են։ Ես սուվերենիտետ, այո, սուվերենիտետ չի կարող լինի առանց ստրատեգիչիսկայ ավտոնոմի, ստրատեգիչիսկա ավտոնոմի։ Ես եմ ուզում, ուզում չինացիներից, օրինակ Գերմանիան, եթե ձեր ունենար, երեք սլուխով բանով, ո՞տենց ինքը կհելներ ոչ թե կլացեր, այն կասեր, ախպեր ջան, իմ մեքենաների արդյունաբերության ամբողջ սեգմենտը լացումա, որովհետև ինձ չես թողում Չինաստանից Էժան վերեմ զավչած, չես թողում ռուսներից բերեմ Էժան էներգիա գործարաններս աշխատացնեմ, սիրուն կանաչապատված մեքենաներ ավտոինդուստրիան մեռնի ջան, իշքան ուզում ես կանաչ էներգիայով քշի։ Չէ՞ որ դեռ Մերկել ծյոթյանն էր սաղ Եվրոպային համոզել, որ մինչև 2030 թվականը սաղի բենզինները կանաչ է ալվելու, ոբշեմ։ Դոլարի մասին չի խոսքը, դոդ։ Գնա խալաձիլնիկի թյուր։ Այս ժամն է, այսի քո ժամն է։ Խոսքը գնում է կանաչ էներգիաների եւ CO2-ի արտադրության մասին, որով չգիտես ինչու ուզում է լոպազանա ալամ աշխարի դեբիլագույն նավթից կոկային սարքած անասուն կենթանին այս պահի դրությամբ։ Սաղ աշխարը պետքա գնա արտադրիա գնանք, օշու, սենց վիճակներ։ Բայց չունի Գերմանիան ձեն, չի անում, ու տենց ինքը սուվերենիտետ չունի, բայց որ ունենար կան էր, բայց արդեն ուշ է, ուշը մշու, ուշը սերը քնքուշ եք ես գիշերին, բայց չկա ոչ մեկ։ Բացի Նյու Յորքում հյուրանոցում պատստավը առած Գորնիշնիցայից, ախպեր ջան։ Ուրեմն ես հասնում ենք երրորդ պարագրաֆ, which is very interesting, okay? Ես ես տեսա գլայբեր սիրում եմ, անամ դիմացեք ու հետարքիրա նայեք ու հետարքիր չի, մի նայեք, ես տեկա, ուրեմն երրորդ պարագրաֆը, ինչ բառից է սկսում, եթե մենք ունենք առաջին պարագրաֆ, որը բացման արարողությունն է, հարցական նշաններով ասում ասում ինչ ասում, ինչ ասում, ինչ ասում, ասում, «Хотим ли мы читать историю, написанную другими людьми»։ Երկրորդ պարագրաֆը առաջին նախադասությունն ասում, «Мы не можем позволить себе исчезнуть в геополитическом смысле»։ Երրորդ պարագրաֆի առաջին բառը, առաջին բառը նախադասությունը չէ։ ՆԱՏՕ, ՆԱՏՕ, то, конечно, играет ключевую роль. Часом НАТО мадьёс. Да? НАТО, конечно. Конечно, нам вот артем всё. Артем вот даже Брижитта лсума у Ирамот айз вичаком эс тариком прямо сэнц оргазм мозговых клеток инк джайланума ух 40 таров ахперджан играет ключевую роль, аст вообще Брижитта сксума тнка 20 тарекани дзенов. И внутри НАТО мы, европейцы, асте Брижитта ասում այդ ղակամած ու շատ հափվում եմ արդեն, ես չի կարելի, хотим играть свою роль. Ասում եմ, չէ Բրիջիտ ջան, նոր եմ հասել տեղ։ Այս հենց
խաղալ ներ սկզբի մասն է, հիմի անցնում ենք բուն նամակի իմաստին, այսի վերջ չունի ես կայֆը քուրս, ուրեմն ես ասենց, խայցիմ իգրեց սայու ռոլ, Это европейская опора НАТО не умаляет значение альянса. О Христос, кепария, стегартен, даже Маунт Атоси Болор Манахнера, асумен, эси вообще хача кенквелу темачи, эти Артем Петрос гета дарцин диме керехиджан, крака шатек тежацре, вриджите гнат все, пажарангав. Осанка хапецет кенган. Լևոն սախոսանք, որ սա Հայաստանից հավաքել էր ձեզ մտի մեջ էր թողել, հետո Նետանյահուն, որ սախոսանքը հավաքել էր սախ պաղստինցիների մտի մեջ էր թողել, հետո Կոկոլը, որ սախոսանքը Արցախից հավաքել սաղին մտի մեջ էր թողել, էդի սա խփեց Բրիջիտես եվրոպական ՆԱՏՕ-ական кайֆերի այն ամենը ցերից գնաց, էս հանալ զունալ սիրուն ջահել, կյանքը դեռ արչևում աղջիկը գնի կնել չէ, не умаляет значение альянса. Но мы должны на себя взять ответственность за Хорс Арев стратегическое пробуждение. И шлёва фраца рэнчем карта мне со спарберетина. Мама, цахка, мане сиш вичакара. То есть этот гнац, мой разнер заха, канчи на то джоги цен такого кнопки к сухми чикаре ли Бриджит Артен мера за карога хосанки токе ирам похоз ви инкне вообще садки вот это танки гнагали самолди. Мы должны на себя взять ответственность за стратегическое пробуждение. How? Вон цара. Для посты твоего инканика гнац зарыт вообще. Мы не должны вечно делегировать нашу безопасность американцам. Ինչ է նշանակում, երեք ինքը տենց պրյամը տրամպին շնորհավորել է, սերը խոստովանել, ինչև է տենց ուս Մարիա Զախարովան գժած վրեն, ասեց այդ տղա, բա երկուր առաջ ասում էիր, որ դու ենեց մարդուց, ենեց բան ես լսել, որ ձև չէ էլի, էդի սուտը լինի, էդի քեզ ասել եմ, որ ախպեր ձև չի տրամպը հաղթի, ու դու տենց հելը գժում էր տրամպի վրա, հիմա էլ ակազվայց է տրամպ, Կարող եմ մի քիչ այդ իսկ բաներ հետ էլ իստոչնիկներից ստուգես բան, կարող ինչ այդ նույն իստոչնիկներն են, որ Ուկրաինայում ասենք ռազմաճակատի ինչ որ այդ առաջնագծի իրավիճակն են զեկուցում, ստուգել ես տղա ջան, Ռոչիլդները այդ ֆայլերը որ քեզ ուղարկում են, ադու կնքած, ստուգել ես, ճիշտ է, ճիշտ չի, Ինքը երբ որ ասում է, «Мы не должны вечно делегировать нашу безопасность американцам», ու ավատկովները ղզվում են, ինքը նկատի ունի, որ ելնելու է տեղ-տեղ, ու եթե հաշվի առնենք, որ այն ինչ որ կատարվում է Գերմանիայում, սովորաբար հետո կատարվում է շատ գեղեցիկ եւ քնքուշ ձևով Ֆրանսիայում, հետո բաբշե պիցայով, շախով, շուխով, բանով, մակարոններով, բաներով մտնում է տենց իր էսպրեսոյով հանդերձ, մտնում է Իտալիա, միջև հասնում է Հունաստան, հունիները ասում են, «Հոփ, բաբշե օպաբարը իրանից է գալի»։ Ստե կարելի է թուրքերեն բառը օգտագործել, ստուց։ Օքեյ, չի կարելի, վսյո։ Հունիները տենց Այս տոն ունեն, կոչվում է ոչի օր, ոնց ոչ, իտալացի կտես թափով հավաքվել են էլի տես մի թափ 40 թվականից իվեր եկել են տենց վերևից գլորվերով ավալանշ այսենց եկել է, այսօր մենք Շվեդիայից սկսեցինք, եկանք Մանրից հասանք Ֆրանսիա, ընդդեմից իջնում է Իտալիա, Իտալիան սովորաբար էթում է Հունաստանի դուռը, ինքը լյուբոյ հարցում, պալյուբոմու, ամեն ինչով, ինքը միշտ գնացել է Հունաստանի դուռը, բայց հետո պրիզնա չի եկել, ուներ ասում են ոչ, չես անցնելու, այս եթիմությունը, որ արել ես, այդպես ոնց եկել ես, այդպես հետ գնա։ Ռուսները այդ ժամանակ ձև են տալի, որ չեն ժողում հույների ինչի մեջով են, այդում իրանք այդ պահին զբաղված են աչքերը կապելով, ավատկովներին լսելով, այսինքն որ դե այդքան վատ իդեա չի, պրինցիպ կարելի է մտածել, որ Ֆրանսիան, Գերմանիան դուս են գալու ՆԱՏՕ-ի դրդրը, Գերմանիային այնպես են չոքացրել, առանց իր ինդուստրիայի, առանց իր արտարժույթի, Եվրան չոքած, առանց Չինաստան, առանց Ռուսաստան և առանց որևէ այլ երկրի միջոցով բալանսավորելու, որ ինքը պետք է օրենք քննարկի, որտեղ բոլորը պետք է գնան ծառայեն։ Ինչո՞ւ մեկը թողել է, որ Գերմանիան անկախ առանձին բանակ ունենա կամ Եվրոպան։ Այդ նույնը լինելու է Ֆրանսիայում։ Երբ որ եվրոպական երկրները սկսում են բանակ հավաքել, դրա վերջը ինչ անում, մտածել եք այդ մասին։
այդ ՆԱՏՕ-ից դուրս ա լինելու, թե Տրամփի մասին, որ այսքան խոսում ենք, դա նշանակում է, որ Տրամփը, երբ որ բերի պահանջ ներկայացնի, որ կամ դուք պետք է գումար տաք այն բոլոր գործողությունների համար, որ ՆԱՏՕ-ն իրականացնում է հանուն ձեր ստրատեգիչեսկայ բազմաստ, որ արդեն ռուսներից, չինացիներից, պարսիկներից լրիվ կտրված է, կամ իսկ իրանք փող չունեն արդեն, չէ՞, կկացան, կամ դուք տալիս եք այնպիսի զինվորական կոնտինգենտ, զինատեսակներ, ինչպես նաև ստեղծում եք գործարաններ, կամ մենք ձեր քյասի բացած ջարդված ու ռոդացած էս խալադիլնիկ ավտոմատո, չգիտեմ ինչերի, օրինակ Bosch-ի գործարանը, ոչ թե Bosch-ի, այլ Bosch գերմանական, կամ Mercedes, կամ Audi, դրանք մեր ամերիկյան ռազմական արդյունաբերության կոմպլեքսի կարկառունագույն ուլտրասիոնիստագույն տերերը առնում են կոպեկներով, որտեվ Ռոչիլդը չենք մոռանում, քծիբ անասունի վաստակա, իսկ դու Ռոչիլդի քաձես, ուրեմն էժանով, այստեղ լցում ես ամերիկացի գիտակ, մենք էլի սարքում ենք զենքի գործարան, որտեվ 4 տարի է անընդհատ գրում են, զենք չունենք, Ռուսաստանը մեզ սպանում է, չեն կարող Ուկրաինայում նանանանանա, ուզում ենք իջնենք մեր ձողոր արևելքի խիղճ պաղեստինցիներին փլատակների տակից անենք, գրկենք նանանանա, չեն կարում Սիրիան փրկենք, ուտե զենք չունենք, զենք չկա, զենք, մենք զենք չունենք։ Այսինքն Մակրոնչիկի խոսքը պրելյուդիա տավում, ռևերանս ֆրանսիական աղաց Թրամփին, որ ես վաբշի դեմ չեմ, բուդիտա բադա нашу безопасность, мы не должны вечно делегировать нашу безопасность американцам, այսինքն ամերիկացիները այլևս մենակ ստիպված չեն լնելու բազարների մեջ մասնակցեն Ուկրաինայում մերձավոր արևելքում եւ այլն, ասելու ախպեր ջան, մարդ ուղարկես, դեր տղեկը մեռան առանց ձեզ բան, մնացել ենք այդ անգրագետ իգիլ շմիգիլի հույսին, դրանց նայել բաբշը ծախսա Էրդողանն էլ արդեն ուղարկեք բաբշը Идёт война народная, священная война, այս ուրոդները հավաքվելու է։ Ու գա սաղի դուրը ծեծ է։ Համարը ոչ մի համաձայնագիր չի ստորագրում։ Այս է խաղաղության պլան կոչվածը։ Ու ինչպես ասում էին հին հույները, դերսուկի դիդիսի ժամանակներից, երբ որ դեմիտ Թշնամին քեզ խոսում է խաղաղությունից, հորս արև դու եթիմ ես, եթե չես պատրաստվում պատերազմի։ Սա խաղաղության դարաշրջան չի գալիս։ Սա գալիս է կատարյալ աղետի ժամանակաշրջան, որտեղ իրանք մի բան կատարբերություն, բոլոր այլ դարաշրջաններում իրենց փորձած խայծերը, երկու համաշխարհային պատերազմ, զուգահեռ տանեն Ղազարուսաղյանի Զանգիզրանգի հետ, որ երկու անգամ օցին սպանելուց մի անգամ մարմնի մաս է մնում, որտեղից դևը վերականգնվում է, երկրորդ անգամ Զանգիզրանգին դևին հոշոտելուց մի կաթիլ արյուն է ընկնում եւ այդ արյունի կաթիլից երկրորդ համաշխարհից հետո վերականգնվում է, եւ երրորդ անգամ վերակենդանացած կրկին մեզ ուտելու եկած դևին Հեքիաթի հերոսը ասում է Զանգիզրանգի, հենց ու տվեք, որ ոչ մի կաթիլ արյուն չմնա, հենց ոչ մի ողջ բան դրանից չմնա, ինքը ոչինչ անում է, Բոխ տրոից ու լյուբիտ, այդ երրորդ անգամի շեմին ենք մենք կանգնած, ու չկա նման բան, որ իրանք Ուկրաինայի թեման ինչ որ կշտկեն, որպեսզի զբաղվեն Հայաստանով, ու ձեզ կտան ինչ-որ արևմտյան Հայաստան, կամ արցախցիներին, տեսեք, արցախի անկախությունից չեն խոսում, մենք ամեն ինչ կանենք, որպեսի նրանք վերադառնան իրենց տները, այդ նույն ձև օրը մեջ իրենք զբաղվում են պաղեստինցիների եւ հիմա արդեն լիբանանցիների իրենց տուն վերադառնալու իրավունքով, 2000-ից ի վեր զբաղված են սիրացիների իրենց տուն վերադառնալու գործով, իրաքցիների մեջ ուժ չի մնացել, ձայն չի մնացել, որ դուք լսեք, որ իրանց ոչ մեկ չի սպասում, որպեսի իրանք վերադառնան, ընդեմ իրենց ամբողջ երկիրը վերածվել է պոլիգոնի, ու եթե մի անգամ էլ իրենց վրայով քայլեն, որպեսի հասնեն կենտրոնական Ասիա եւ հոշոտեն Չինաստանի, ապա Իրաքում ոչ ոք ոչ չի մնալու, Իրաքում եղել է ցեղասպանություն, Սիրիայում եղել է ցեղասպանություն, Պաղեստինում եղել է ցեղասպանություն, հիմա ցեղասպանում են Լիբանանը, սրանք բոլոր այս երկրները, երկրներ են, որոնք տուն են տվել
ցեղասպանությունից մազապուրտ եղած հայերին, եւ ցեղասպանությունից մազապուրտ եղած հայերը, որ Արցախից մազապուրտ եղած ցեղասպանությունից հայերի հետ կողք կողքի ապրում են եւ քրիստոնեության թեմատիկայի շուրջ կենացներ են սիրում խմել եւ ճոխ ստատուսներ են սիրում գրել, մեկ հատ կարեկցանքի խոսք անգամ չէ, իրենք գովում եւ համայվում են սատանայով։ Իսրայելը այն ինչ որ անում է, իսրայել չեմ ուզում ասեմ, Նետանյահուն, այդ կլանը։ Սատանան չունի հայրենիք, չունի ազգություն, չունի պետություն, չունի սեր, չունի ապրումակցություն։ Ինքը կարող է միայն այդ ձևը իր վրա այսպես ադապտացնել, ձևը ինչպես խոսի։ Ձևը դա կոկոլնա կամ բունկեր շլուխննա, որ կանգնում են հրապարակում ու ասում են, որ Արցախը մեր, նննննննն, կամ Լևոնը, Արցախ, Արցախ, իսկ հետո տվեք Արցախը, իսկ հետո փակեք ատոմակայանը, իսկ հետո փակեք դրանց ջուրը, դրանց հացը, դրանց գազը, քանի մեր տղամարդիկ կռվում են Արցախում, եւ մեզ այնքան օգնություն է գալիս, որ առհասարակ չկա դրա կարիքը, որպեսզի մենք սովամահ լինենք, մթի մեջ նստենք, լսենք, լսում եք ՀՀՇ-ը ու ՀՀՇ-ի երեխեք, որ սիրում եք դաշնից վիրավորվել, ինչ որ նեղանալ, ինչ որ եսի մինչ ՀՀՇ-ին ծառայեց անասուններ, որ մեկու մեջ փորձում եք, չգիտես ինչի իմ ալիքում, ինչ որ զանգ եք, ինչ որ խոսակ, ով որ ՀՀՇ-ի հետ ինչ որ բան արելա, դուք իմ համար Նետանյախու եք, դուք սատանում Նետանյախուին եք, որովհետև ձեզ դուր չի եկել, որ Արցախը ազատագրում են այդ տղամարդիկ։ Պլանը եղել է, մենք այն ժամանակ պետք արդեն մեռնեինք, մեզ պետք է մորթեին, համար դուք ստեղծել եք այդ արհեստական ձեր օրթաղները թուրք, դուք սիոնիստ, իրանք պան թուրքիստ, իրանք թուրք չեն, դուք էլ հայ չեք, արհեստական շրջափակում ստեղծել եք Հայաստանի սահմանների 83%-ը, այն ինչ որ եկել է հումանիտար օգնություն, վաճառել եք իրար հետ մեջ-մեջ կարել, ու ծանել եք գրզոներ ու դոդեր ու յեթիմի անասուններ, իսկ զենք բերած ու հող ազատագրած մարդկանց ու հերոսներին մինչև հիմա փորձում եք ոչնչացնել, որպեսզի իրենց հաղթանակի թիկունքում բնակվող հայերը, այն ինչ որ անում է Իսրայելը մնացյալ պաղեստինցիներ ու լիբանանցիներին, հիասթափվեին հաղթանակից, հաղթանակողներից, հիասթափվեին հենց Արցախից, հենց Արցախի պատմությունից, իր եկեղեցիներից, եւ բերեիք, հասցնեիք այդ հիասթափության օղակը ու կապեիք Էջմիածնի գլխին, որ հայը սովամահության արատների մեջ թաթախված, աղատների մեջ թաթախված, ուղեղից լրիվ մերկացած, ցած սովի մեջ գտնվող հոգևոր ուրանար իր Էջմիածինը, ու դուք մինչև հիմա սպառնում եք իմենն Էջմիածնին, ու կալցոյի մեջ գցում եք իմենն Էջմիածնին, իսկ կզբանե, երբ Էջմիածինը դարձավ Էջմիածին, դուք օղակի մեջ եք գցում հենց Էջմիածինը, անունն եմ տալիս Էջմիածին, դրա համար եք դուք այդ սովամահությունը կազմակերպել, այդ արտագաղթը, այդ կատարյալ բախումը ու մեծ անդունդը սերունդների միջև, որ մենք տարակուսենք մեր ծնողների սերնդի հանդեպ, մեր սերունդները տարակուսեն մեր սերնդի հանդեպ, մենք տարակուսենք մեզնից փոքրերի սերնդի հանդեպ, իսկ եթե դու սփյուռքում ես, քո երեխան հասկանա այդ հայրենը, հասկանա դու ինչ ես ասում, բայց ինքը ուրիշտեղ մեծացած լինի, չկարողանա կարեկցի ապրումակցի իր հայրենիքը, այդ ստավկա մեկ էլ եղել է Կոմիտասից գյուղի վրա, 300 տարի զրկեն հայերեն գիրու տարից ու կորչեն գնան այդ հայերը, ոնտեղ ծնվի Կոմիտաս, ու դուք ձեր կամքին դեմ եկեղեցում, երբ որ ձևանում եք, որ իբրև աղոթում եք, այդ Կոմիտասը լսեք ու լսեք ու լսեք ու լսեք այսքան տասնյակ տարի, բայց մեջը լինի դատարկ կաղապար, որտեվ հոգին վաճառվածը, ձեզնից ոմանք ծնվել են առանց հոգի, ու անվանական ձեզ ծնողը գիտի դուք որտեղ եք ծնվել, ձեր գենը ամբողջապես իրենք են կազմել, ու ոչ առաջին դարում, ու նման գիտությունը նոր չի,
ու նորություն չի, ու այն ինչ որ գիտական հանրային դաշտում կա, առհասարակ մանուկ է համեմատած այն գիտելիքների ու գործողությունների հետ, որտեղ են ունենում փակ սև բյուջետային մեծ ռազմական, իրանք միշտ ռազմական են իրանց բնույթով, այս մոլորակում մի խաղաղ տեղ չկա, բացի շատ հեռու և շատ հետաքրքիր առանցքից, որի գլխին պահակ կանգնած են անգլացիները, և որի այդ դրան համար, որ բոլոր հեքիաթներում կա, դևը կանգնել դրան մոտ և այլն և այլն, ով այդ դևը, դև հեքիաթներն են արդեն մոռացվում, մենք մեր են մոռանանք, դուք ան է մտնեք իմ էջ միածին, իսկ մենք մեր են մոռանանք, քանի որ դուք է չունեք ու ձերը մարմնական նյութական գեներով հատուկ կառուցված սերնդե սերունդ կաղապար է, այդ կաղապարը կարող է շնչել, գործել մի միայն, եթե իրեն միշտ այտենց ոնց է այս անասունուհին, պտի մասանրի, պտի մտնի ինչ-որ շորեղենի մեջ, պտի ինչ-որ եսի մինչ, ինքը իրանից բնակ ոչ մի բան չունի, չունի. Սորասին նայեք, կամ Կիսինջերին նայեք, ու սրանք դեռ ակնհայտներն են հանրային դաշտում, դուք այդ արշինով չափում եք այն կրողներին, այսինքն եթե քեզ այդ սովահարությունը, ջրից զրկվելը, հացից զրկվելը, փոքր ժամանակվանից դեռ քո վրա դա օգտագործել են, որ քեզ ամբողջապես իրենց ստրուկը սարքեն, ու դու վախենում ես ցրտից, մթից, ես կարող եք ատակներով կամ ինչ-որ հուզմունքներով, էմոցիաներով, ծաղրում եմ այդ դրա արտակնոցը ասել և այլն, ես գիտեմ ենթագիտակցականից ծնվող բարերի, իրենց հերթականության, դրանց մեջ ներդրվող էմոցիաների, երբեմն իրենք դա ասում են, չեն հասկանում, ինչու է իրենց տերը իրենց ասել այդպիսի բարերով խոսել, դա էլ եմ զգում, որտև ամեն բար իր էներգիան, որ ստեղծում է, ինքը բազմապատկվում է, հատկապես, երբ որ ինչ-որ մեկը նստած է երկրի ղեկին, ու պետք է տարածվի այդ անեությունը իր բարերով, իր խոսույթով, ինքը պետք է տարածվի, դրա համար ինքը հիմնված է իր վախերի վրա, իր ենթագիտակցականից դուրս են գալիս բարեր, որոնք մանկուց իր մեջ, դեռևս փորի մեջ եղած ժամանակ, այդ վախերը իրանց մեջ ներծծված է, որի կենսագրականը կարդակ է դա, ոտ հրամը, որ դու Երուսաղեմ ուզում ենք կարուցեք, Սողոմոն է, չէ, գոլամ, այդ բարը ինչ անշանակում, ինչ է Lord of the Rings-ի մեջ, մատանին այսենց դրած, գոլամ, գոլամ, գոլում էի ստեղծում, բարը այդպիսինը, արհեստացին, ան է, դուք այդ արշինով մտածում եք, որ ուրեմն այս էյով մարդկանց կարելի է սովամահանել, ճանապարհներին գաղթական սարքել, տները այրել, թոնիրները փշրել, թոնիրների մեջ մոր փորերից թրով դուրս բերված երեխեքին մորթ էլ գցել կրակի մեջ, Բաբելոնը հիշի, ու մտածեք, որ մարմինը տկարացնելով, մարմինը ուտելով, մարմինը հոշոտելով, մարմինը փրթիկ-փրթիկ անելով, ամբողջ Արևմտյան Հայաստանով քարեր սարեր ձորեր լցնելով, սպանում եք հոգին։ Ան են ուզում է սպանի են, բելը ուզում է սպանի հայկին, ու սա առասպել չի, այս մեր կյանքն է, ես առասպել չէ, առասպելը ասվելը, որտև այնքան լայվ էր, որ այդ մարդիկ պետք անեին, երբ որ բելի սպանում էին ու գալիս էին Արարատյան դաշտ ու ձեզ անարժանների տես հայրենիքը սարքեն, ժամանակ չունեին լայվերան, դուք ժամանակ չունեք լայվերը լսեք, առասպել են փոխանցել, որ ինչ-որ քած, նստյալ քած անասունների հետ, որոնց մեջ մեկը կա դու իմ մանկության ընկերն ես եղել, անասուն, ու իրա անասուն այդ սատանի եղունգները դնի իմ Մովսես խորենացու վրա, ձեր տիրու մաման արա,
Ու դուք Մակրոնի պես այսպես հուսակ, որ դրա վերջում դուք կունենալու եք ինչ ասում, ստրատեգիչեսկայա ավտոնոմիա սուվերենիտետ եք անվանում դա։ Կա այդ արտա ասում եք էլ է սատանի մայլը քանդրբազություն անես, ուրիշ բան ասեմ։ Այդ որ մի սատանը նկարում եկեղեցի մտնի, հլը մի հատ եկեղեցի փոխի։ Համար ասացվածքը տենց է, որտեվ սատանի մայլը կարելի է մտնել ու քանդրբազություն անել։ Այդ միացնի այս ամբողջ շուրջը այն ամենը, ինչ որ ստեղծել է է։ Աստված երբ որ արարել է մարդ արարածին։ Այն կոդը ու այն արյունը, որ մարդ արարածի մեջ է դրվել ու խորհուրդ տրվել այդ տարածաշրջանի ամենատարբեր ազգերի միաբանել իրենց, դուք եկել եք ջնջեք, այդ մի փոքր կուտոք է, այդ արյունարբու։ Որ Հիրոշիմայի ու Նագասակի պայթյուններ առած բոմբերը փորձարկելիս անգամ սատանայական ծեսը արել, որ բոմբը աշխատի։ Ոչ թե տեխնիկապես աշխատի, այլ որ մաքսիմալ վնաս հասցնի, ոգի ջարդի, հոգի ոչնչացնի։ Ու ճապոնացի ժողովրդին ոչնչացնելով, սպառնա ռուս ժողովրդին։ Մեր պապերի հետ միասին մեզ սպառնալու համար է դա։ Այն ինչին, որ Իրանին են սպառնում, մեզ են սպառնում, մենք չպետք է լինենք, որ իրանք լինեն։ Ու դրա քարոզիչը Նետանյահուն է։ Ու դրա քարոզիչը Էրդողանն է, որը հատուկ հաշվարկված կերպար է, հատուկ պատրաստված անգլիական գահի բոլոր հնարավոր մեթոդներով, միջոցներով, նույն իր արտգործ նախարարը, նույն իր հատուկ ծառայությունները։ Ու դուք խաչանելով, պատարագի գնալով, մի միայն աշխարհիկը ընկալեք իրադարձությունների ու չհասկանաք ծիսականը, որի կրողը այդ չարիքն է, որը գալիս է քեզ քո տնից հանի, ու չհամեստանաք դրա առջև, ու չփորձեք միաբանվել դրա առջև, այլ անգամ հոգևորականի հագուստ թակած լինելով, պղծեք։ Հլը մի բան է հպարտանաք, հլը մի բան է ֆրակ մուննաք։ Ու հիմա հրճկվեք, լրճկվեք ու ծապտակ, որ ինչ-որ տրամպ ա գալիս, հեսա Ուկրաինան սենց կանի, մենք սենց վան կլնենք, դուք չեք տեսնում, Կոկոլ, Նետանյահու, Էրդողան, Տրամպ, Պոմպեո, բայր վիցը պրեզիդենտը, այրա պեսա, նույն խոսույթը չեք տեսնում, պոպուլիզմի շան չեք տեսնում, պոպուլիզմը նշանակում է մարդկանցային շոյող բարելով ստել վաճառել, բարի իմ տած ինչ-որ խոսքեր ասել դեպի ողմերը, որ թմրեց հակառակն, ուղի հակառակը, դա էլ է կոդ։ Սատանան պետք է երանուսանա, ցույցը պետք է կատարյալ լինի, չարիքը պետք է կարեն մասշտաբներ լինի։ Ու բոլորի աչքերը խաղում, բոլորի աչքերը կոմենտում ա գալիս, չեն կարան բոլոր զոհենյանց համար, ինքը չի կարող աչքեր նա, իր մեջից ինչ-որ կոպտոր արտանալու անգործ, կարդ կոմիտաս հասկան։ Դուք արդարացնում եք, որ ես դարում կարան լինեն դատարկամիտ առաջնորդներ, որոնք այլ ազգերի քաղաքակրթական արժեքը դպրոց համալսարանում չեն սովորել։ Դուք կգնաք աշրամներ կմտնեք, աղանդներ կմիանաք, կգնաք Տիբետ ու Հնդուստան կհասնեք։ Եվ որ այդ սաղ ձեր գրապահարանում դրված կլինի Պլատոն, Արիստոտել, քրիստոնեական դարաշրջանի փիլիսոփաներ, չի կարելի կարդալ, ընկալել,
Նո, մենք ցույցություն ենք ուզում, սա ցույցություն է ուզում այս ամեն ինչը։ Ու Պինոկյոն այդ մասին էր գրված։ Բայց երբ այդ իտալացիներն էլ, որ Վրաստանում մարդու իրավունք են պաշտպան, Պինոկյոն չեն կարդաց, ի՞նչ չեն հասկացել։ Փոխումը, մտածողությունը, ընկալումները, այս դարի տեղեկատվական մոնստրի սեփականատեր սատանան։ Բուն առանցքային իմաստությունները ճշմարտությունները նույնն են։ Պարզ են, մարդը պարզությունն էլ չի սիրում։ Իսկ կարելի այստեղ մի հատ փորիկ դնել, իսկ կարելի մի հատ կարտիի բզնոց ավելացնել, իսկ կարելի այստեղ մի քիչ սենց բանը, մազ ուզման այստեղ ներքևը մի քիչ այ սենց լինի, կարելի այստեղ բրոշկա ավելացնել, նո չի կարելի, ոչ մի փուսքուլ պետք չի քեզ։ Դու ու խոսքը։ Ու միտքը, ուսերը ու խոնարհումը այս մոլորակի առջև որպես արարչի ստեղծած մոլորակ, որ կարողանաս ավելի վերև գնաս, մնացած ամեն ինչ ներքև է տանում, ու այդ ներքևի փուլում են գտնվում։ Այս անգամ են, որ կար 7 ուլիկների հեքիաթը, գայլը գալիս դուռը ծեծումը, փոքրիկները նայում են, տեսնում են, որ սպիտակ թաթիկներա, կավիճի մեջ ա թաթախել, ալյուրի մեջ ա թաթախել թաթը։ Մենակ 7 ուլիկներից մեկն է հասկանում, որ սա գայլի թաթա է, ոչ թե իրենց այդ մայրիկի սմբակը։ Են բոլորը ուրախանում են, դուռը բացում ենք, այդ մի հոգին գնում թաքնվում է, առաջին անգամը լսում են, ասում են օքեյ, չենք բացի, պիտի արցախցի հերոսներն են, երկրորդ անգամ ոտքերին են նայում, ոտքերն է կավիճի մեջ, էլի չեն բացում, ձենը բարակացած է գալիս այս անգամ, ավելի մեծ վարպետությամբ, երրորդ անգամ նա չէ գալիս, այդ բոլորը հեքիաթներ չեն հենց նենց։ 7 ուլիկներով դու մանուկ երախոն գեոքաղաքականություն հասկանում, մոլորակի կարգ կանոնը ոնց է գնում, մտածում ա գալի, այսինքն չարը անընդհատ մոդիֆիկացում ա, այսինքն չի կարելի բոլոր կարգի սյամոներին մի հատ կրվեցիր, հետո սկսիր լոգշի մեջ ընկնել, ուղեղ տանել ու սկսես մարդկանց սպանես, ինչա թուրքերին փող ես պարտք խոսքի, կամ առնեն չես ջոգել, ու գա սկսես սրբի ձենով ինչ որ տնձուցը գելն ա երգում էլի, գելերի տրեյնինգը անցել էլի, անընդհատ ինքը գնում է ապգրեդից է ելնում, ես մեկ ինչ արա, այսի գնում է երրորդ անգամին ձենն է բարակացնում, սկսում է սիրուն երգել, իրանց մամայի ձենով է սկսում երգել, Տրամփը ձեր մոր ձենով է ձեզ երգում, չեմ հասկանում, այդ նույնցև դեմոկրատներին եք ծապ տալ, ինչ եք ասում, ձեր Ռուսաստանը փլելու, Ուկրաինան ռուսներ հետ կբաշի ու մս տան այս օքան հետ ես եկել եմ զրոյակի չէ, բայց են զայսը ես պետք է զանգեմ, պետք է դուք ճանաչեք աշխարհի ես բարձ թե ինչն է ամերիկան երկու դարաշրջանում ասում ամերիկա պրոֆեսոր կողմից ոնց որ սկսում 1600 անոնց պատմությունից ասեմ ջորես իրանց ձեն հոգին չկա, այսինքն մենք տաճարը պետք մեզ ասած խոսած նաճիշտ ապա իրում է միջը ժամացույցի մեջ, ու ողջ է մնում մի հատը, 7-ից մի հատը, մի մեկ, այսինքն մի փոքրիկ տենց սխալը, որ տենց մեծամասնության որոշմամբ 7 ուլիկներից 6-ը որոշել են ես իրաց մամանը, դեմոկրատիա, դեմոկրատիա, դավաճի դուռ բացում ենք, գալիս է գել սաղին ուտում ա, այս դա երբ որ մեզ ուտում է, մենք ասում ենք թող եմ Ռուսաստանի օրեն պորսիկները նանանան, սյամուն հեսա մեզ կպի, չկա, սյամունը լա, ուլիկներից մեկը վեց, դա սյամունը, վսյո ուպրծանք։ Սանքամ
Նոր խաղաղության եսի Միջայանը միսակե։ Առաջին բանը զանգել է Նետանյահուն, դու սաղ սպանի հետ, դե ինչ ուզում ես, մի բանը բաղես, դե ինչ ուզում ես, որովհետև ինքը կողմ է։ Իրան որ փոխել է իր անդրաշավի համար, ասել է դա դիմաց, արևմտյան ափը կհայտարարես Իսրայելի տարածք։ Պարտքերի մնալուն, բանկրոտանալու մեռն կարա։ Սս բաներից Սիամոնը գրզոնել է շատ վախենում։ Դա մարդ تنس անասունի ռոժով ու պահվածքով ու խոսույթով ստենդը ման են գի։ Ոչ մայն իր քնդիմադիրներին չմոռանաք ստե։ Այս անգամ ասում է, այս մեխիքին չեմ օգտագործի, պաշտոն չեմ տա, որովհետև բացես արա, ոչականում քոկուշների ռոժը ոչ մեկ Նիժնի Վաստոկում չի ուզում տենը։ Մի աղջիկը ամուսնացել է Լիբանանի քրիստոնեա հարուստու հետ, որը ասոցացված է Սուլեյման Ֆրանջիեի հետ, որը Հիզբոլլայի կուսակցության կողմ ինչ որ ստաություն ունեցող անձը, որը նախագահի թեկնածու է, բայց որը արևմուտքը գիդի Մակրոնով հանդիպել, որ այդ մարդը չի անցնել, որ ծլիշկում չսնեի։ Բայց ինքը այս անգամվա խաղաղության պլանի վրա այս մարդը դեմքն է դրել Associated Press-ը Presslinov Handert. Այս իրախնամու մասին Trump-ի իրախնամու մասին խոսում, չէ՞ չի նկարագրել։ Ազնիվ նորմալ գործարար, ինքը تنس մի հատ հոդվածում պատմում է՝ բարի աչքերով, գեղեցիկ շպիտով, ազնիվ սեփականատեր, քարակուսի գեղեցիկ շրջանակներով, ակնոցներով, մեղմ խոսով, չափազանց տոլերանտ, անգամ երբ որ իրեն մոտենում են մարդիկ, ովքեր ունեն այլ կարծիք եւ հայացքներ քաղաքական, քան ինքը, բոլորին համբերությամբ սիրում է, փայփայում է, պամպերները փոխում է, ցիտիկով կաթը կերակրում է, գոգնոցիկը կապում է փոքրիկ փափուկ բամբակով, շուտերը տենց ցիտիկու կաթիկից սենց բանը անում, սենց այդ հանում է, բալիկին լողացնում է, տուտուզիկը պաչում է, փոշին վրան ցանում է, բարուրում է, այնպես սենց միշտ հոդված վերջ գալիս է Associated Press-ի, այդ գելը որ էտի ձենով երկում է, այդ հոդվածի դեպի այդ ոչ մի բանը։ Ուտե վիրան պետք են եղել մահմեդականների եւ պաղեստինյան դատով մտահոգ ամերիկյան քաղաքացիների եւ քզայները։ Բայց շատ նման այդ մարդը Iron Muse գործչին ամերիկյան Mac Samsung-եր իր ազգանունը չեմ հիշում ամբողջությամբ, sorry, որով ինքը անցյալ անգամ ո՞վ այդ peace plan-ով էր ման գալիս, այդ մարդը մասնագետ է, բան, ինքը մասնագետներ չի սիրում, մասնագետներին ինքը օգտագործում գցում է իրան։ Այդ ձեները հավաքել է, հիմի սարքել եմ եսի ինչ, ասում է Բրիջիտի նկար դրել, Բրիջիտին գցում եմ գլխավոր edge-ը։ Ով ենք մենք, որ Բրիջիտին իգնորան ենք, էլի վաբշը, ով ենք մենք, սենց։ Այս մարդով է առաջ տանում, ու ինքը անթատ խոսում է Իրանի հետ միջուկային զենքի բանակցության մասին։ Այդ խայծը Տիտիլոն տարի, 40 տարի է Իրանցի բոլոր քաղաքական գործիչների գլխին, անընդհատ ամենը այսպես գցել է։ Բայց քանի որ պարսիկները կարդացող ժողովուրդ են, իրան գիտեն, որ ձգնի հողարա, իջի ջրի հատակը, ոչ միայն վաստի վտանգ, իրենք հասկանում են, տես վտանգ կա, խայցին կախված չէ, ամեն ճիճուճի որ կարելի է վերանգցել, ճիճուներ կա, որպես քեզ ուտելու են։ Ասել են ախպեր ջան, դու ես ամդա, ու իրանց կոնկրետ պարսկական ձուկը ասում է իջի ոչ միայն ջրի հատակը, ինքը այնքան է իջել, որ հետո այդ լճի հատակն էլ անցել, այնտեղ ներքև իջել, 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 իջել է, լիքը բազաներ է սարքել, հրթիռները սիրուն դրել է, ինչ որ ուներ անելու ոնտեղ է արը։ Շարից փորձանքից հեռու ախպեր ջան, մենք հավ չենք, ես վերևի երգրի պես։ Ո՞տեւ գիտի, որ չի կարելի տես վտանգը։ Գարեն ուտենք է զրա։ Իրանը որոշել է ըլնի փրկվող ուլիկը։ 6 ուլիկից այդ մի հատը ինքը որոշել է, որ Ռուսաստանն ասում է, ուզում ես չփրկվես, ուզում ես քեզ ուտի։ Օքեյ, լավ։ Գնա թողքես ուտի։ Ես Մեդվեդևի գրածը բանին, կակատա Տրամպին, սարինձիկեր, որ հա անգանա քեզ ուտի ասում, տածիկը տնքած վերջում էլ։ Բղկալ, իրա բղկալուց առաջ մենք վերջին տնքոց կհանես, իրա ժողովուրդ կում արդը։ Եթի մարդիկ կոնկրետ կառույց է պատրաստվել, որտեղ իրանք հասկանում են, որ սրանք անընդհատ խափում են։ Ինքը չունի զենք միջուկային։
Բայց ինքան ասում կարամ 5 րոպեմ հավաքեմ, ասպեր, էդի հարամ չի։ Բայց այ եթե տեն ստեղծեի իմի նոյձը սպանելու համար, էդի հարամ կլներ։ Իմ բոմբը պետք է հալալ լինի։ Իմ բոմբը ստեղծելուց ես ոչ մի սատանայական ծես չեմ անում։ Դու պետք է անցնես ինչ որ մի սահման, որտեից հետո Աստված ասել է, այ հիմա հալալ է, հիմա հանի ու վсё, երկու հատ այդ ունենք, չէ՞։ Այս մի չրփեց, սենց մի հատ սենց չրփեց, երրորդը քոերտն է արդեն։ Հələ սատանի մամային իր այն բանից արա, պրծի թեմա փագի։ Ինքը դրան է պատրաստ, որտեվ կարթացել է, ձևը սենց է, էսի սենց Աստված էսի հարամ է, էսի հալալ է։ Ըստ էթում ենք թակ քաղաքություն, ակայա դու ստեր դդ սախքոնը, ըստ էթում ես Իվան Մուշկա դուրաչոկե չես, որ բաբը Իգան ճամփին էլ ասել Լակո ջան օրս արա, ուղղջում ես։ Արի մի հատ կրթեմ գրագետ մարդ սարքեմ։ Ռուս տղամարդնելուն այդ համեստությունը կնոջից է կսովորի մերսել կասի սախկյանքի կհիշի մյա բաբի իգաների մասին մյա եկա մյա սախեկյատների մեջ կգրի կասի մեռը մետ կնգա ջգյարի խոսքի հայերի պես չի մհու կչար տխար նա դրտիկ մայրի կձեր ձեռը մարդ չգիտա միշ կդառնա խափում են ո՞րն է հետաքրքիր տարբերությունը հիմա արդեն Հիմա արդեն ոչ մի ռեֆորմիստ, ոչ մի լիբերալ, շմիբերալ, չգիտեմ ինչ գրոսեփ ջանամ։ Իրանում այտենց կա լիքը կտոներ կան։ Իրանի լիբերալը էդի վաբշե ռուս ու հայ լիբերալներին պալյակներով, մոլդովաններով ու Ուկրաինով վերջացրած սաղին հավաքես իրար, նեղտա մեղտաներով, մի հատ պարսիկ, դաժե էդրա մեջ իրանք ավելի առաջ են։ Իրանց բուլշիթից ոչ մեկ չունի։ Այս անգամ բայց արդեն այդ է համբերությունը, այդ է իջ իր ջրի հատակը, ուստի ինքն է վտանգը, չի նշանակում բաբշե վտանգից չի մանաս ինչ են, կպատրաստվում է։ Այսինքն երբ որ ես հելն եմ, հոսախյանքից ջրի հատակում չեմ ապրել, ուրեմն պետք է պատրաստված լինեմ այդ վտանգին։ Տես, վտանգը պետք է մի հատ նայես, էլի, այսինքն պետք է կոկոլի նայես, նոր ասես, ըլնի չլնի։ Ֆանարիկին պետք է նայես, նոր ասես, ըլնի չլնի, չես չես այդ Ես նրան հավատում եմ։ Ինչ ես հավատում կյանք։ Ա 20000 օքե հավաքվել եք սիրուն ուղարկես ճամփես տուն։ Լավա չիմադան չէր բերել հետը սաղի դներ մեջը։ Տենց տաներ իր հետ արծակուրտ կամ բուժման կամ չգիտեմ ինչին դեր։ Քանի ու կա բուժվող ու արծակուրտ գնացող, տեսեք նե շոչիկները ոնց է աշխատում, ոմանք է մանդատակիր են։ Վճարում եք էլի ուզում եմ ասեմ, որ իրանք այդ հանդ հանգստին։ Նաթե բրեքներ մունատ կան վերջում։ Հիմա իբրե մունատ են գալի, չգիտեմ խի։ Եվ որ ես չլնեի, ես բզի հասկացությունները չասի, ինչ է կնդա խոսել բաբշե էլի։ Դե համար բաբի իգաներին մերսի է պետք ասել։ Սխալ բանը բաբի իգան մերսի չասել, ձեր տիրոշ մայրիկը։ Շարունակում ենք զրույցը։ Այս անգամ բոլոր ջրի հատակը իջած իրանցիները հասկանում են, որ ախպեր։ Էս են մի անգամ որ եկավ յանը պետի թազուց բանակց, ինքը խոսում է միջուկային համաձայնագիրը վերաբանակցենք։ Իմ խաղության ծրագրի մեջ մտնում է վերաբանակցել միջուկային, չգիտեմ ինչի։ Էդի որն է։ Գիտեք որն է։ Այսար նիմն է, այսքար նիմն է։ Եկել էր բանա, էդի բանակցություններ, ասում է, այ դու կու հիմա կու քանի փոքրիկ ձակ ունես, դու ոչ պարս կասի, բաբշե դու ով ես, գաս արծես քանի փոքրիկ ձակ ունեմ։ Քեզ ինչ քանի փոքրիկ ձակ ունեմ։ Էնքո Նետանյանին հարցրել ես քանի փոքրիկ ձակ ունի նա։ Աչի նրան չես հարցնում։ Անանով հարցում ես, բայց քիչ գործն է։ Բայց ես իրեն պետք է ասեմ, ես Քանի ձակ ունեմ, առաջ թող ինքս ասի քանի ձակ ունի, դու ես քան քանի ձակ ունեմ։ Այդ դավի տենց խաղանք, ասում չէ, չեմ խաղում, դու չես խաղում, գնա գրոպի ջանամ։ Ատե ինքը հալալացնում է միջուկային զենքի 5 րոպեում հավաքելու կոնցեպտը։ Ատե հոգևոր օրենքը Խամենեի ասում է, հոպ, դոկտրինան փոխում ենք։ Ու դինաս դա ասում դոկտրինան փոխում ենք, դուք ցրած դիուշ մաման են բանից արը պրծնենք արդեն սատանեկից։ Այս անգամ ոչ մեկ չի համոզելու Երբեք ոչ մի ձև Իրանական հասարակության որևէ շերտի ոչ ոք չի համոզելու կամ փորձելու ապացուցի, որ սրանց հետ կարելի է նստել բանակցել ու ստանալ ուրիշ իտոգ։ Բժշկյանը երկու օր առաջ մի քիչ այդպես ֆազը խփել էր, այսօր ֆազը հետ հավաքվեց։ Այն օրը, որ ասում էի ադրբեջանական աղբյուրների գրում են բժշկյանը գնալու է այս բանի CO2-ի կոնֆերանսին, բան climate change-ն էր, նա Այսօր պարսկական մամուլը գրել է, որ ոչ մի տեղի չի գնալու, արա։ Հետ հավաքեք ձեր եղած չեղածը, ստեղ փասապուսեքները հավաքեք գնացեք ստուց։
Որտեղ այս պահի դրությամբ բժիշկանը պետք է իջնի ջրի հատակը, ինչև ասեմ, վտանգը, սխալ բաներ անում։ Իրերից լիքը մարդիկ կարող ամահանում բոլոր 6 ուղիները այս երկրին, չի կարելի։ Ու մեր վրանգա փորձանքը, ու դրա շնորհիվը, ու դրա խաթրը, որ հլը կա Հայաստանը, ու Արցախի մասին խոսում է, այսօր դաշը խոսացել է Հայաստանում Իրանի դեսպանը։ Մեկը Սյունիքի մասին իմը բան չասի, մարդու կոնկրետ վազը խփում դրանից։ Ու ոչ, իրանք չունեն տազիկների հետ ինչ որ տենց պայմանավորվածություններ, տազիկ այդ պայմանավորվածությունը հավասարազոր է Իսրայելի Սրայելի հետ, Նետանյախուի հետ համաձայն, որտեղ Ալևը Նետանյախուի սեփականությունն է։ Տնով, տեղով, ամբողջ ցեղով բուկվալնում սմսլը։ Առանց չափազանցության ամեն ինչ վեշն է։ Բունկերը Բորիսնում է Նետանյախուի կնիկ իր բարսավիրի շեֆովի հետ, այնտեղ էլ զալ կա, այդ զալում էլ մեբել կա, վազ կա, վազերից մեկը Ալիևն է, մեկը Ալիևի կնիկն է խոսքի, իրեք հատ փուճուրի վազը էլ դա երեխեք խոսքի, կարծես պատով այսպես այնն է ջարդը։ Ատենց բիբիկասի վազը տեր քան է սիրուն, չէ՞ կադրի այսպես հանիս սանրես ուզանա Նետանյայի վրա խփի, Նետանյան այսպես կզի, այսպես Էդի կապնումա վազին, վազան գնում ջարդվում է։ Բա։ Այդտենց իրանք վեշ են։ Վեշերի հետ իրանական մշակույթում չկա բանակցային եւ համաձայնեցման գործընթացը, դա գույցին չունի տենց ման։ Ստոյց սպերին մի հավատացեք, խաղություն չի լնելու, Ուկրաինայի թեման գազայի թեմայից անջատված չի, ու ոչ։ Արցախով եւ Զանգեզուրով զբաղվելու ժամանակ միշտ կա ու կա, չէ՞ հա Արգելի էսվեր, որ այսօր դուք եք։ Բոլի մի դամ ենի բույրը։ Դուք ինչ որ սենց ընց հետաքրքիր է։ Մի վարկյան։ Արա այսով է եկի, խա։ Արա, արա մեր մոտ բանա եկի, մի վարկյան։ Այնա լեպտա։ Պրям в точку так и думала. Արա շարֆիկներ հերիքա եմ սպամ ուղարկեք դրտիրում մաման արա։ Անանա դի խոչ է։ Արև ջան, դա թողում եմ, քի ջան, դամ գյորս գնա։ Այ ժամին իրան ժամերն է, էլի տենց։ Ընկել են գուբերնան։ Ոչ իրանական հասարակությունում չի նստելու, չի քարոզելու ոչ մի բան, որ նստենք դրանց հետ եսի ու ինչ անենք, որովհետև դա կնշանակի ինքնասպանություն։ Իրանը ի տարբերություն Կոկոլյան Հայաստանի եւ Կոկոլին իշխանության վերած, չգիտեմ ինչերի, քի ասում սպասի մի հատ ինքնասպանություն գործ եմ, տերա մեռնում եմ, չեմ մեռնում, հետո կմտածեմ։ Ինքը Զարանյան ջոգում ո՞ր ստե ինչ ոչ թեմա, որոշվի։ Ինքնասպանվելու համար հարկավոր է 1 գթալ տրամաբանություն, 2 գթալ ողջախոհություն, 3 գթալ համբերություն, 4 գթալ շտապել դանդաղ։ Այ մենք այդ process-ում ենք հիմա գտնվում։ Եվ ես ուզում եմ, որ դուք բոլորը պրիզիմլայցա լինեք, որովհետև դուք Տրամպով ուրախանում եք, բաբշե ամերիկյան ընտրությունները դեմոկրատ հանրապետականների մասին, չեն ես հարգում եմ ցանկացած մարդու ընտրություն, որովհետև այն մակարդակը, որի վրա դուք ընտրության իրավունք ունեք, հրաշալի շղարշ է, քող է, որի հետևում իրական ընտրություն կատարողները հաշվարկել են ձեր էմոցիոնալ հոգեբանական եւ տենց խնդրանքները, քաղաքական ստայլ իրանք ձևավորել են այս համակարգը, որը գործում է հուսամ ամերիկյան ամերիկասերները Wizard of the Night Pack դարել է կամ գոնե Orwell կարծա կուրսի կտենց դնա գրքի տես դնե կամ բան anyway չտենց բան իզելը Նետանյահու Ուով պատրվում է ցակման, այս ուշարած Իրանի վրա, Բայդենի եւ Տրամփի միջև Իսրայելի փոփոխությամբ չորևէ տարբերություն ինչ են ուզում են, այստեղ կա թիմերին իրանց տակ տանելու, անգամ եթե Բայդենի իշխանության դերևս մնալու դեպքում Տրամփը չունենա կոնկրետ ներազդեցություն Իսրայելի վրա, ինքը ունի ներազդեցություն Նետանյահուի վրա, Նետանյահուն փոխադարձա Բայդենի վրա, այդ նույն երերից առանան, դրա համար ինքը հերացրել է Գալանտին։ Եվ փորձում է թուլացնել այն ուժերին, որոնք իբրև թե պատերազմ չեն ուզում, սաղնել ուզում են։ Այստեղ հարցը ով է ապշակին դախոտ բերելու։ Օկեյ, գործում են այդ ժողովրդի հետ, այդ լեզվով են իրանք սիրում խոսել, այդ լեզվով խոսալը իրանք են։ Քանի տարիներ շարունակ մոդակցել, ճիշտ է իրանք լեզվով է պետք հասկանալ։ Ու հետո իրանք էլի այդ նույն ձևի ոնց որ այն մարդ
ու դեպքում, որ այդ մի պաշտոնյան փոխանցին պաշտոնյա, որ լրիվ հակառակը, որտեղ սուտը իրենց թագնա, իրանք պետքա, իրանց սուտը պետքա լինի մաքսիմալ, կարծեմ Ջ. Էդգար Հուվերն էր ասել, որ սուտը պետքա լինի այն մասշտաբի, որ մարդիկ հավատան. Եվ քողարկի այն որակի այն մասշտաբի ճշմարտություն, որ մարդիկ տեսնեն ինչ ճշմարտություն է իրենց քողարկվել, շոկից մեռն են տեղում, բալում մեռում են, էլի, այսինքն կամ ստից, կամ ճշտի պերեդոզից, որտեղ կոգնիտիվ դիսոնանսը արդեն կարա մարդուն բան առաջացնի, էլի, ֆիզիկական ցավ, ամբողջ կյանքը դառնա մի հատ մեծ սուտ, մի հատ մեծ կեղծիկ, ու դրանից դու տանջվես։ So, իրանք հիմա փորձելու են Զելենսկի աշմել են սկիա բանը, բազարներ անեն այս երկու ամսվա մեջ, ով մտակ ոնց պարկի, կոկոլենք կամ բան, փորձեն ինչ որ տես կոկոլանման ուրիշ բան, եթե կոկոլը չի ենթարկվում, Էրդողանանման ինչ որ մի բան, բայց որ իրանց ցեր պատերազմը ու ինչ են փորկում, դա փաստը, իսկ այդ պատերազմի մեջ հայերը ոչ մի բան չեն կարողանալու անեն, իրանք պետք է ծառայեն, ու եթե մենք իշխանապողություն չանենք, տանս մաման սատ կսնենք, մենք ողջ կմնանք։ Ինձ եթե սենց չնդիմադիր անասունություններով զբաղվենք, դրանից մենք ոչ մի բան չենք ստանալու ու մեզ լավ չի լինելու 100%։ Լավ չի լինելու շատ մեղմ եմ ասում։ Մեկը չմտածի, որ դուք սիրացիներից, իրաքցիներից, պաղեստինցիներից, լիբանանցիներից, եգիպտացիներից ինչ-որ ձև տարբերվում եք։ Համար ես այսօր դրեցի այդ Եթիմ Գյադան, որը Ադրբեջանում Սրայլի դեսպանն է, որ ասում է, Արցախում բան կա, Իսրայելյան բիզնեսներ կա, նա-նա-նա։ Նշաններ է տալիս, չէ՞, ով ասա տերը, ում հմարայտի եղե, սիոնիստների գծած պլանով, թուրքերի զորքով, զինվորով, որ ֆինանսավորված է այդ ամերիկյան ընտրությունների տերերի կողմից։ Այսա իմ այսօրվա մի քիչ տենց գարբեստական ստացվեց, մի քիչ չգիտեմ ինչ, ես տենց ուզում էի իմ սրտի ուզած ձևով խոսամ, հարցը զրույցն էլ նայեք, մեկ ժամանոց է ընդամենը, բայց ես սիրում եմ մարդկանց հետ այս ձևով շփվել, ընկերավարի, քույրավարի, ու սենց ջիգյարով, ոբշում, ես տենց եմ, ես գտնում եմ ճիշտ է սա, ասեն ժամանակներում վաբշե, մարդը մեկս մի հատ այդ ժամացույցի մեջ թաքնված ուլիկ ենք դառել, եթե բոլոր այդ ուլիկները իրար գտնեն, ես չեմ կարծում իրանք այդպես կաստում շլվարով խոսակցություններ վարեն, ասենց էլի մի հատ փեջ եթե դրած լիներ, կարելի էր կարտոֆիլը վրա ասենց փլեջ սարքել, միասին ուտել ու չձևացնել ոչ մի ուրիշ ապուշություն, որ այս դարաշրջանում ծեր սատանի փեջա տելն էլի հանրային վայրերում հում դեմքին նայես, anyway, այսքանը, ինչքան ժամանակ եղավ երեխեք ջան, երկուսանց կեսա, երկուսու կես ժամ, ուզում եք խոսել, դրամարեք ձեր ձեռք բարձրացրել, չէ, սենց թողնում գնանք երեխեք, վսյո, չխոսանք սենց, բաչիկ երկուսու կես ժամը, պլյուս հարցազրույց 3 ժամ, դիս ինչ շատ անխոսում այդ աղջիկը, չկան, քիչ խոսում, այսի քիչն արա, որ շատը լսեր ինչ էր լնելու, վսյո, Պաչիկ, պակա, ժիվուզեն բոկու, բացի Մակրոնից ու իրա անասուն բղժիտից, վսյո, պակա, պաչիկ։